Բարև ժողովուրդ, լսում ա լավ։ Հա։ Մինչև այսօրվա Երևան սկսել է, ես ու ինձ ներկայացնել է, ես մի բան ճիշտն ասած ունեմ ասելու։ Ճիշտն ասած չգիտեմ դուք այդ լսանը այդ մարդուն ինչքանով ա ճանաչում, բայց ցավոք սրտի այսօր վաղաժամ հայ մաթեմատիկոս ա մահացել։ Չգիտեմ, Գառնիկ Կարապետյանին ինչքանով ա լսանը ճանաչում։ Մի քիչ, մի երկու բառով իրա մասին պատմեմ ու կխնդրեի մի րոպե լռությամբ հարգենք իրեն։ Ինքը պետական համալսարանի ու Սլավոնական համալսարանի կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի հիմնադիրներից մեկն է ու քիչ կլինի ասել է, բայց մի քանի սերունդ ծրագրավորող կարելի ասել իրա ձեռքի տակով ա անցել, իրանով ա մաթեմատիկայով ոգեշնչվել, մարդիկ կան կարող ա իրենց նաև նեղացել են, բայց ամեն դեպքում։ Կուզենայի այսօրվա Երևանը նվիրված լինի իրեն ու խնդրում եմ մի րոպե լռությամբ հարգենք իր հիշատակը։ Շնորհակալություն։ Հիմա ինձ ներկայացնեմ, իմ անունը Միքայել է։ Ես ավարտել եմ Սլավոնական համալսարանի կիրառական մաթեմատիկայի բաժինը։ Python-ով փորձ երևի ունեմ 2 տարվա, աշխատել եմ remote Silicon Valley ստարտափներից մեկի վրա։ Այս պահին աշխատում եմ Google-ում ու մոտակա ժամանակները մեկնելու եմ, դրա համար քանի Հայաստանում եմ, ոնց որ առիթ իմ համար մեծ պատիվ է այս Փայ Երևանին մասնակցելու ու շատ ուրախ եմ, որ ինչ-որ թեմայի շուրջ մարդիկ հավաքվել են ու իրար հետ հետաքրքիր բաներով են կիսվում ու հավես ժամանակ են անցկացնում։ Ու եկեք միանգամից սկսենք։ Իմ talk-ի թեման լինելու է մետակլասերը։ Կարող է որոշները լսած լինեն, կարող է որոշների համար նոր բան լինի։ Ես փորձելու եմ հնարավորինս պարզ բացատրել, թե ինչ են մետակլասերը ու ընդհանրապես պրակտիկայում որտեղ են իրենց կիրառում։ Նախ, մինչև խոսալը, եկեք ես ասեմ, թե մարդիկ ինչ կարծիք ունեն մետակլասերի մասին, հա։ Մասնավորապես Tim Peters-ը, որը որ նու Python-իստների մեջ, հա, աս է համարվում, հետևյալ կարծիքը ունի։ Նու որ մետակլասերը այդ black magic-ը, հա, կոպիտ ասած, ու մարդկանց մեծամասնությունը ընդհանրապես չարժի մարդկանց մեծամասնությանը իմանալ իր մասին։ Ու ինչի է ինքը այդպես ասում, ինչպես գիտեք, Python-ի զենի, զենց ասած, տողերից մեկը այն է, որ explicit is better than implicit, հա։ Ու լիքը բաներ մետակլասերը սարքում է implicit։ Բայց ամեն դեպքում այսօր ես մաքսիմալ կփորձեմ debunk անեմ, թե ինչ է կատարվում մետակլասերի հետևում ու մի քանի կիրառություն կտեսնենք։ Բավականին հետաքրքիր, նաև մեր սիրած Python-ի library-ներում։ Բայց մինչև մետակլասերի մասին խոսելը, պարզ է, պետք է մի քիչ խոսանք կլասերի մասին ու թե կլասերը ինչպես են ստեղծվում։ Մի հատ բանի մասին եմ ուզում խոսալ։ Տեսեք, ես ինքս Python սովորել եմ C++, C Sharp, Java սովորելուց հետո, ու ես շատ, ոնց ասեմ, շատ մեծ կարծիք ունեի, թե կլասը ընդհանրապես իրենից ինչ է ներկայացնում։ Ու ինձ թվում է, շատ մարդիկ, ովքեր այդ background-ը ունեն, Python գալուց կլասերի մասին նույնպես են մտածում, որ կլասը դա ընդամենը կոդի կտոր է, որը որ բացատրում է, թե օբյեկտ ինչպես է կարելի ստեղծել ու ոչինչ ավելին, հա։ Ուրեմն Python-ում իրանք ավելի շատ բան են։ Իրանք, ու նախ իրանք իրանցից հենց իրանցով օբյեկտներ են ներկայացվում ու ստեղծվում են runtime-ում։ Եկեք այս snippet-ի օրինակով ցույց տամ։ Տեսեք ամենապարզ դատարկ կլասը, եկեք հայտարարենք։ Տեսեք, որ նախ ինքը օբյեկտ է, կլասին կարելի է ատրիբուտներ ավելացնել, որ ինքը իր ID-ն ունի։ Հա, CPython-ի դեպքում դա memory-ի մեջ տեղն է։ Հիմա այն մտքի մասին, որ կլասերը runtime-ում են ստեղծվում, հենց standard library-ում կարաք տեսնեք դրա այդ գաղափարը named tuple-ը օգտագործելուց։ Named tuple-ը ինչ է թույլ տալիս ձեզ անել։ Թույլ է տալիս բավականին պարզ կլասեր ստեղծել, ուղղակի նշելով կլասի անունը ու ատրիբուտների անունները։ Հա, օրինակի համար color name tuple-ը կարելի է այսպես ստեղծել, հա, անունը color-ը ու ցանկացած գույն ունի կարմիր, հա, կանաչ, կապույտ մասերը։ Ու տեսեք, լիքը բան ավտոմատ տակից տեղի ունենում։ Նախ, ասենց ասած, ով որ կլասերի հետ ծանոթ է, init string representation համեմատության լիքը ուրիշ մեթոդներ ավտոմատ մեր տեղը սահմանվում է, ու այս կլասերը ստեղծվում են հենց աշխատանքի, հենց հրամանը գրելու ընթացքում։ Հիմա այսպիսի մի հատ միտք։ Եթե Python-ում կլասերը օբյեկտներ են, հա, ուրեմն ինչ-որ մի բան պետքա լինի, որը որ այդ օբյեկտները ստեղծում է, չէ՞։ Օրինակի համար այս C-ն ով է ստեղծել, color-ն է ստեղծել, հա։ Color կլասն էլ հենց ինչ-որ մի բանը պետք է ստեղծած լինի։ Հիմա ոնց ենք իմանում ինչն է տրված օբյեկտը ստեղծել, օգտագործում ենք type function-ը։ Օրինակի համար C-ի type-ը ինչ է, color-ն է, հա, class color-ն է, որովհետև color-ը C-ն ստեղծել է։ Հիմա հարց, color-ի type-ը ինչ է։ Այ, հիմա ճիշտն ասած այդտեղ չի երևում, չգիտես ինչի։ Բայց color-ի type-ը, ինչքան է զարմանալի լինի type-ը։ Հիմա եկեք մի քիչ type-ի մասին խոսանք Python-ում։ Type-ի երկու տեսակ կա։ Առաջինը, որը որ ուղղակի ցանկացած օբյեկտ է ստանում ու վերադարձնում է օբյեկտի տիպը։ Հա, ինչն է օբյեկտը ստեղծել։ Ու նաև կա type-ի երկրորդ տեսակը, որը որ կբացատրի, թե այս մեր type color-ի ինչի է type։ Երկրորդ տեսակը ստանում է երեք հատ պարամետր՝ կլասի անուն կամ ցանկացած string։ Երկրորդ պարամետր՝ tuple կլասերի, որոնք որ մեր ստեղծվող կլասի base-երն են լինելու։ Ու երրորդ արգումենտը ցանկացած mapping է, մասնավորապես dictionary կարա լինի, այդ կլասի ատրիբուտների, մեթոդների եւ այլն։ Հիմա color-ի type-ը ինչի է type, որովհետև ինքը ստեղծվել է type-ի երկրորդ ձևը օգտագործելով։ Հիմա նրա մասին, թե type-ի type-ը ինչ է, ընդհանրապես թե type-ը ոնց է աշխատում, ես կուզենայի այսօր շատ չխորանալ, որովհետև դա ճիշտն ասած առանձին թեմա է, ու մի քիչ հենց իսկական մագիան այդտեղ է կատարվում, ու հենց type-ը այնպիսի բան է, որը որ մաքուր Python-ով հնարավոր չի վերարտադրել։ Հիմա եկեք խոսանք, թե ընդհանրապես կլասերը ինչպես են ստեղծվում runtime-ում, հա? Ինչ որ քայլեր պետք է տեղի ունենան այդ կլասը ստեղծվելու համար։ Ու ես մի քայլ բաց եմ թողելու, որովհետև ճիշտն ասած իմ թեմային չի վերաբերվում, բայց ում հետաքրքիր է, այդ քայլերը հենց Python-ի library standard, ու դոկումենտացիայի մեջ գրված են։ Այս օրինակի վրա ենք նայելու, հա։ Ունենք մի հատ spam անունով class, որը որ ժառանգած է base class-ից, կարևոր չի ինքը ինչ է։ Ինքը ունի երկու հատ մեթոդ, init մեթոդը ու eggs մեթոդը։ Ուրեմն ինչ է տեղի ունենում, երբ որ մենք հայտարարում ենք այս class-ը։ Առաջի քայլով class-ի մարմինը առանձնացվում է որպես string։ Երկրորդ քայլով ստեղծվում է մի հատ dictionary, որը որ իր մեջ պահելու է մեր class-ի բոլոր ատրիբուտներն ու մեթոդները։ Իրան նաև անվանում ենք մենք class-ի namespace, հա։ Ու դա կատարում է namespace-ը ստեղծելը, namespace-ի սկզբնական վիճակը ստեղծում է prepare ֆունկցիան։ Prepare ֆունկցիան ստանում է երկու բան՝ նոր class-ի անունը ու tuple-ը base-երի։ Default-ով այդ type-ի prepare-ը ուղղակի դատարկ dictionary է վերադարձնում, հա։ Հիմա երրորդ քայլով ինչ է տեղի ունենում։ Այս string-ը որ կա, ինչ պետք է այս string-ից ստանանք։ Պետք է այդ մեր class-ի namespace-ի մեջ երկու հատ բան ավելանա, հա, երկու հատ key ավելանա, մեկը init-ը, մյուսը eggs-ը։ Ու value-ները պետք է հենց ֆունկցիաները լինեն։ Execute ֆունկցիայի հետ չգիտեմ, բոլորը ծանոթ են թե չէ, ինքը կոպիտ ասած, եթե նենց high level բացատրեմ, ընդունում է string ցանկացած Python կոդի ու կատարում է այդ string-ը։ Ու երկու պարամետր է ընդունում, թե global փոփոխականները որոնք են, local փոփոխականները որոնք են այդ execution-ի համար։ Ու արդյունքը գրվում է class dict-ի մեջ։ Հիմա որ բացենք նայենք class dict-ը ինչ է, տեսեք ինքը dictionary է սովորական, որի key-երը init-ն ու eggs-ն են, ու value-ները ֆունկցիաներն են, որոնք այդ init-ն ու eggs-ը կատարում են։ Ու չորրորդ քայլը։ Չորրորդ քայլով արդեն նոր ստեղծվում է մեր class-ը օգտագործելով type ֆունկցիայի երկրորդ տեսակը։ Հա, փոխանցվում է class-ի անունը, base-երի tuple-ը ու namespace-ը մեր class-ի։ Ու տեսեք, արդեն հանգիստ class-ը կարանք օգտագործենք, կարանք իրանից ժառանգենք, ցանկացած բան անենք, որը որ class-ի հետ կարելի է անել։ Արդեն կարանք խոսանք մետակլասերի մասին։ Ուրեմն կարճ, ինչ է մետակլասը։ Կլասը, մետակլասը այդ հա, ի դեպ, հարցերի դեպքում կարաք ընդհատեք ինձ, հարմար պահի հարց տաք, ես մեծ հաճույքով կպատասխանեմ։ Ուրեմն ինչ է մետակլասը։ Հա։ Այս ամբողջ պրոցեսը, որ բացատրեցիք, ինքը ավելի շատ ցուցադրելու համար է, չէ՞, իրականում այն ինչ որ տեղ է անում կլասը build անելուց, այդպես չի։ Իրականում, եթե չեմ սխալվում, Python-ի հենց low level բան կա, build class-ը հենց կոչվում, դա է կատարվում։ Բայց մոտավորապես կարաք պատկերացնեք, այս քայլերն են կատարում։ Իրականում քայլերի քանակը 4 չի, 6 է, մինչև առաջի քայլը մի հատ էլ պետք է base-երից կախված, այսպես կոչված method resolution order-ը ստեղծվի կլասի։ Եվ հետո նոր այս բոլոր քայլերը կատարեն։ Ուղղակի այդ method resolution order-ը մեր թեմային այդքան կարևոր չի, դրա համար այդ քայլը բաց թողեցի ես։ Ուրիշ հարցեր կան։ Երբ եթե հենց չեմ սխալվում, կա under dash build class անունով ֆունկցիա built-in-ի մեջ, որը որ class է հենց ստեղծում։ Ու ինքը թարգմանվում է Python-ի low level-ի բանի, հենց մի հատ հրամանի, load build class։ Հիմա, ինչ են մետակլասերը։ Մետակլասը դա կլաս է, էլի, որը որ ժառանգած է type-ից ու որոշ մեթոդները կարա override անի, հա, ընդհանրապես ամենատարածված մեթոդները override անելու դա prepare-ն է, prepare-ը հիշեցնեմ, ստեղ էինք տեսել, հա, կլասի namespace-ը ստեղծելու պահին։ New-ն է, init-ը ու call-ը։ Ամեն մեկի մասին ավելի մանրամասն մի քիչ հետո կխոսանք։ Ու այս ամենապարզ մետակլասի օրինակը։ Ոնց են օգտագործում մետակլասը։ Python 3-ի համար եմ ես ասելու կիրառության ձևը, հա, ինձ թվում է Python 2-ի support-ը 2020 թվին, եթե չեմ սխալվում, ավարտելու է։ Մարդիկ կամաց-կամաց պետք է արդեն անցնեն Python 3-ի։ Օգտագործում է այսպես։ Ուղղակի կլասը հայտարարելուց որպես մի հատ keyword եք փոխանցում։ Մետակլասը հավասար է ձեր մետակլասի անունին, հա։ Ու ինչ է անում այդ մետակլասը։ Եթե կարճ ասենք, իրականում շատ ավելի շատ է անում մետակլասը, բայց այն բոլոր այն քայլերի մեջ, որտեղ տեսել ենք type-ն է օգտագործվում, ուղղակի type-ի կիրառումը փոխվում է մեր մետակլասի մեր մետակլասով, մասնավորապես prepare-ի քայլին ու այս քայլին, երբ որ ստեղ type-ն էինք կանչում։ Իրականում հեսա կտեսնենք, որ մետակլասերը ուրիշ քայլերին էլ են հայտնվում կլասի, բայց այս երկուսը ամենակարևոր են։ Այստեղ այս վերջի քայլում հա համ new-ն է կանչվում, համ init-ն է կանչվում, ինչպես գիտեք։ Հիմա եկեք prepare-ի մասին խոսանք։ Prepare-ի ինչպես թեթևակի քննարկեցինք, պատասխանատու է կլասի namespace-ը ստեղծելու համար։ Հա։ Իր signature-ը այսպիսին է։ Նախ ինքը պետք է պարտադիր class method լինի։ Ինչի՞։ Եկեք տեսեք։ Այստեղ գրելաձևը ոնց են գրել։ Գրել ենք meta.prepare, հա, այսինքն մենք meta կլասի տիպի օբյեկտ չունենք, դրա համար ինքը class method պետք է լինի։ Ինչ է ընդունում meta կլասը, անունը մեր ստեղծվող կլասի, base-երի tuple-ը ու լրացուցիչ keyword argument-ներ էլ կարա ստանա։ Ու ամենապարզ իմպլեմենտացիայով ցանկացած dictionary կարա վերադարձնի։ New-ն ու init-ը։ Ու new-ն ու init-ը կանչվում են այստեղ գրված վերջի տողի վրա, հա։ Սկզբում new-ն է աշխատում, հետո init-ն է աշխատում։ New-ն բնականաբար աշխատում է այն ժամանակ, երբ որ դեռ կլասի օբյեկտը ստեղծված չի, հենց init-ը աշխատում է կլասի օբյեկտը ստեղծվելուց հետո։ Այս եկեք մի հատ օրինակով ցուցադրեմ։ Մի հատ մետա կլաս սարքենք, որի init-ից ու new-ից առաջ ուղղակի տպում ենք, որ հա, init-ն է հիմա աշխատում մետա կլասի ու new-ն է աշխատում մետա կլասի, ու մի հատ կլաս սարքենք, որի մետա կլասը մեր մետան է։ Ինչ է տեղի ունենում։ Սկզբում ոնց տեսնում եք, աշխատում է new-ն մետա կլասի այս պարամետրներով, հա, անունը կլասի ու base-երի tuple-ով։ Հետո նոր init-ն է աշխատում։ Call-ը։ Ուրեմն call-ը կլասի ստեղծվելու պահին չեք տեսնի, թե call-ը որտեղ է օգտագործվում։ Call-ը կանչվում է ամեն անգամ, երբ որ ձեր կլասի նոր օբյեկտ է ստեղծվում։ Այսինքն ամեն անգամ, երբ որ spam-ի օբյեկտ է ստեղծվում, սկզբում մեր մետա կլասի call-ն է աշխատում, հետո նոր մնացածը։ Տեսեք, հիմա spam տիպի օբյեկտ եմ եթե ստեղծել, սկզբում մեր մետա կլասի call-ը աշխատեց, հետո նոր spam-ի init-ը աշխատեց։ Ու բնականաբար, եթե spam-ը new ունի, սկզբում մետա կլասի call-ը կաշխատի, spam-ի new-ն կաշխատի, հետո spam-ի init-ը կաշխատի։ Հարցեր կան հələ որ մետա կլասերի հետ կապված։ Հիմա եկեք մի քիչ գաղափարապես մի երկու բան ասեմ։ Ընդհանրապես, եթե նկատել եք, Python-ը թույլ է տալիս իր աշխատանքի պրոցեսի մեջ, սենց ասած, hook-ին լինել։ Օրինակի համար, եթե ուզենաք, կարաք import-ի աշխատանքի ձևը փոխեք։ Կարաք մասնավորապես մետա կլասերի ստեղծելու պրոցեսը փոխեք եւ այլն։ Ու հենց մետա կլասերը այդ գաղափարի վրա են հիմնված, որ Python-ը ձեզ թույլ է տալիս փոփոխել այն, թե ձեր ուզած կլասերը ու իր կլասերի ժառանգները ինչպես են ստեղծվում։ Եկեք հիմա մի քանի հատ օրինակների վրա կկենտրոնանանք։ Առաջի օրինակը, որը որ մեկ-մեկ կարող է պրակտիկայում ձեզ պետք գա։ Այն պատկերացրեք, գրադարան ենք ինչ-որ գրում, գրադարանում կլաս ենք ստեղծել, ու մեր նպատակը այն է, որ ժառանգները, ուզում ենք ժառանգները ինչ-որ կոնկրետ անունով մեթոդ սահմանեն։ Խնդիրը պարզ է։ Հիմա, okay։ Ունենք, ուրեմն մի հատ base class ունենք, գրադարան գրող, գրադարան գրողը մի հատ base class ունի։ Հա, մեջը ինչ-որ կոդ է գրված։ Ու user-ը մենք ուզում ենք, երբ որ նոր class ստեղծի, որը որ ժառանգած է մեր base class-ից, վերասահմանի որոշ մեթոդները։ Կամ ընդհանրապես, հա, մոտավորապես abstract class ունենք, գրադարանը abstract class է գրել, կոպիտ ասած, հա։ Ուզում ենք, որ user-ը այդ abstract մեթոդները, այսպես ասած, վերասահմանի։ Բայց ինչ մի հատ նրբություն կա։ Երբ է ավելի լավ իմանալ user-ը այդ մեթոդները վերասահմանել է, թե չէ։ Ու runtime-ի ժամանակ պարզ է, եթե վերասահմանած չլինի, ինչ որ exception կթռնի, հա։ Բնականաբար ավելի լավ կլինի, եթե այդ exception-ը թռնի ոչ թե runtime-ի ժամանակ, այլ հենց կլասը սահմանելու պահին։ Օրինակի համար ստատիկ տիպիզացված լեզուներում, օրինակ C++-ում, երբ որ abstract class են սահմանում, կամ Java-ում abstract class են սահմանում, ժառանգը չի վերասահմանում այդ մեթոդները, կոմպիլյատորը բողոքում է, ասում է՝ դու այս ինչ մեթոդները չես սահմանել, այս տիպի օբյեկտը չես կարա օգտագործես այդ նպատակներով, հա։ Ոնց որ նմանատիպ ինչ-որ մի բան ուզում ենք Python-ով ստանանք։ Հիմա եկեք այդ օրինակը քննարկենք հիմա իրար հետ։ Так, կոդը մեծացնեմ։ Հա։ Ուրեմն ուզում եմ մոտավորապես գրելաձևը այսպիսին լինի։ Օրինակ ես ուզում եմ, այս իմ կոպիտ ասած abstract class-ն է, հա, base class-ն է։ Ուզում եմ foo ու bar անունով անպայման բաներ լինեն վերասահմանած ժառանգած կլասերում։ Ու եկեք հեսա մետակլասի կոդը կնայենք իրար հետ։ Մինչև այդ ուզում եմ օրինակը ցույց տամ ձեզ։ Օրինակի համար տեսեք, առաջի կլասը երբ որ սահմանել ենք, ժառանգել ենք foo bar-ից, մենակ foo-ն է սահմանված։ Type error է թռնելու։ Նույնը երկրորդ օրինակում, երբ որ bar մեթոդ է գրված մենակ։ Ուզում եմ, որ հետևյալ երկու կոդը աշխատի։ Օրինակի համար, եթե համ foo-ն, համ bar-ն է սահմանած, համ էլ եթե կլաս է ինչ-որ գրված, որը որ ժառանգում է ինչ-որ ուրիշ կլասից, որը որ համ foo-ն, համ bar-ը ունի։ Հա։ Այս երկուսը պետքա նորմալ աշխատեն։ Այս երկուսը ինչ-որ տիպի exception պետքա գցեն, մասնավորապես ես ընտրել եմ type error լինի։ Եկեք մի հատ աշխատացնենք օրինակը։ Ու այս output-ը։ Method bar not present in first bad class. Method foo not present in second bad class. Good class-ն էլ, better class-ն էլ, երկու մեթոդներն էլ իմպլեմենտացված ունեն։ Հիմա ինչպես է դա կարելի անել մետակլասերով։ Ուստեղ ուշադրություն դարձրեք, որ ես ոչ մի տեղ այս կլասերի տիպի օբյեկտ չեմ ստեղծում, այդ մեթոդները չեմ կանչում։ Հենց կլասի սահմանման պահին այդ չեքերը միանգամից լինում են։ Հիմա եկեք մետակլասը նայենք։ Check methods exist meta-ն։ Ուրեմն ես մենակ իրա init-ը կվերասահմանեմ։ Ուստեղ type-ը թե ոնց init անում է թող անի։ Այս առաջի չեքի վրա եկեք մի պահ չկենտրոնանանք։ Մեզ հետաքրքրում է required methods-ը մեր կլասի։ Ամեն մի մեթոդի անունի վրա, որը որ սահմանված է required methods-ում, նայենք, մեր այդ կլասը ունի այդ մեթոդը, թե չէ։ Եթե չունի, raise անենք exception-ը։ Օրինակը պարզ է։ Հարցեր։ Եթե մենք ունենանք property այդ անունով։ Հա, property-ն այդ անունով եթե լինի, էլի okay կլինի։ Հիմա եթե ուզում ենք հենց պարտադիր մեթոդ լինի վերասահմանած, կարելի է ստուգել այդ անունով այդ բանը որ կա, callable է, օրինակի համար, թե չէ։ Հա։ Այդ մի տարբերակ, հա, ես սենց ասած մի որոշ դետալներ բաց եմ թողել, հա, բնականաբար փորձել եմ մաքսիմալ պարզացնել, բայց հա, ճիշտ եք նկատում, եթե property լինի, ապա դա խնդիր կառաջացնի, որովհետև մենք ուզում ենք ստուգենք, որ պարտադիր այս մեթոդները լինեն, ոչ թե property-ներ լինեն, հա։ Հա, լավ նկատեցիք։ Հիմա այս առաջի չեքը ինձ թվում է պարզ է ինչի համար է, ու եթե կլասը ոչ մի բան, ոչ մի մեթոդ require չի անում, ապա իմաստ չունի ոչ մի բան, որևէ բան ստուգել, հա։ Հիմա այս չեքը ինչի համար է արված։ Ստեղ ինչ ենք ստուգում։ Ստուգում ենք base ունի կլասը, թե չէ։ Ինչի համար է դա արված, որ հենց այս մեր, ասենց ասած, այդ abstract կլասը, հա, այդ foo bar must exist-ի վրա այդ չեքը fail չլինի։ Չէ, որովհետև անիմաստ է, պահանջել, որ այդ abstract class-ում համ foo-ն, համ bar-ը սահմանված լինեն։ Հարցեր։ Հարցեր չկան։ Okay։ Եթե ես շատ եմ արագ գնում, խնդրում եմ ինձ մի քիչ հետ գցեք, դանդաղացրեք իմ տեմպը, ես որ բոլորին ընթեռնել։ Երկրորդ օրինակը։ Երկրորդ օրինակը իրական բավականին պոպուլյար օրինակ է մետակլասերը ցույց տալու։ Կարելի է մետակլասերը օգտագործելով singleton pattern-ը անել։ Ով որ չգիտի singleton pattern-ի մասին, կարճ պատմեմ իր մասին։ Singleton pattern-ը պահանջում է, որ տրված կլասից, տրված կլասի միայն մի օբյեկտ, ամենաշատը մի օբյեկտ գոյություն ունենա runtime-ի ժամանակ։ Okay։ Հիմա ինչպես է կարելի singleton pattern-ը իրականացնել օգտագործելով մետակլասերը։ Եկեք էլի սկզբում օրինակը նայենք։ Այս մեր spam կլասն է, որի մետակլասը singleton meta-ն է, որը որ հենց պահանջում է, որ այդ մետակլասով բոլոր կլասերը singleton լինեն։ Ու ինչ որ, init-ն եմ, սենց ասած, իր մենակ սահմանել, հա։ Եկեք տեսնենք, ու այսպես ասած main-ում ինչ է տեղի ունենում։ Երկու անգամ spam տիպի օբյեկտ է ստեղծվում, հա, այլ ճիշտ spam-ի init-ն է կանչվում, հա։ Ու մենք ինչ ենք ուզում լինի։ Ուզում ենք, որ այս մեկն էլ, այս երկուսն էլ նույն օբյեկտը լինեն, հա։ Ոնց ենք ստուգում երկու օբյեկտները նույնն են, թե չէ, օգտագործելով is-ը։ Հա, ոչ թե հավասարման գործողությունը, այլ is-ը հենց։ Եկեք նախ աշխատացնենք օրինակը։ Are objects the same, տալիս է true։ Այս մյուս output-ի վրա կնայենք։ Այդ մյուս output-ը singleton meta-ից է գալիս։ Եկեք նայենք։ Ուրեմն մենք ինչ ենք ուզում անենք։ Մենք ուզում ենք ամեն անգամ, երբ որ մեր կլասի տիպի օբյեկտ է ստեղծվում, դա դրա պահելաձևը փոփոխենք, չէ՞։ Դրա համար ուրեմն եկեք call-ը ձևափոխենք։ Ուրեմն call-ը ինչպես է աշխատում։ Call-ը նայում է, այս instance ատրիբուտը ունի կլասը, թե չէ։ Այս instance-ը ի՞նչն է լինելու, հենց այդ մեր կլասի միակ օբյեկտը։ Եթե չկա ինքը, եթե կա ինքը, ապա մինչև այդ իրան initialize արել էինք, իրան ենք վերադարձնում։ Հակառակ դեպքում ստեղծում ենք իրան, այսինքն մեր կլասի new-ն ու init-ն են կանչվում ու իրան ենք վերադարձնում։ Հա, կոպիտ ասած, հենց կլասի մեջ քեշավորում ենք այդ օբյեկտը, ու եթե արդեն քեշավորած է, իրան ենք վերադարձնում։ Ոստեղ եկեք output-ի վրա նայենք։ Սկզբում աշխատել է singleton meta-ի call-ը, տեսեք, ինքը աշխատել է ավելի շուտ, քան init-ը կամ new-ն spam-ի, հա։ Ու տեսեք, ստեղծվել է մեր spam օբյեկտի տիպի instance-ը, հետո երբ որ type-ի call-ն է կանչվել, ու արդեն կանչվել է spam-ի init-ը։ Երկրորդ անգամ, երբ որ օբյեկտ ենք ստեղծել, էլի singleton meta-ի call-ն է աշխատել, բայց արդեն այս պահին cache արած instance-ն է օգտագործվել։ Ու հենց ինքը վերադարձվել է, ու դրա համար օբյեկտները նույնն են։ Հա, իհարկե։ Այսինքն ստացվում է, որ հիմա spam կլասը ունի underscore instance ատրիբուտ։ Ճիշտ է։ Հա, հիմա եթե տպենք spam.instance։ Ու սա նույն օբյեկտը կլինի, ինչ որ այս մեկը ու այս երկուսը։ Այսինքն runtime-ի ժամանակ այդ բանը կլասի մեջ գցեցինք այդ instance-ը։ Հարցը շատ։ Հա։ Իսկ եթե այս բանը ենթադրենք spam-ում կա underscore instance method։ Հա, այդ լավ հարց է։ Ուրեմն հարցի պատասխանը չպետք է լինի, որ սա աշխատի։ Կարելի է այսպես անել։ Դիզայն, ասեմ, ուղղակի ուզում հասկանամ, որն է ավելի priority, Թե ինքը override կանի, instance-ը կդառնա։ Մեր դեպքում override կլինի, հենց։ Ինչի որովհետև call-ի ժամանակ ենք մենք instance-ը դնում։ Այսինքն new-ն ու init-ը արդեն աշխատել են բնականաբար spam-ի։ Օրինակի համար ոնց կարանք runtime-ի ժամանակ ասենք user-ին, գիտես ինչ, չի կարելի instance անունով ատրիբուտ ունենալ։ Օրինակի համար init-ում ստուգել, եթե այդ instance-ը ատրիբուտ է քո կլասի, ինչ որ type error գցես, հա։ Exception գցես, ասես չի։ Ну, հա, բնականաբար։ Դե հա, բնականաբար հա։ Բայց instance ատրիբուտ ունես, որովհետև ուրիշ ձև ես նախատեսել օգտագործես, որովհետև մետա կլասը override ես անում։ Հա, համաձայն եմ։ Համաձայն եմ, հա։ Ну, այդ խնդիրը բնականաբար կա։ Ուրիշ հարցեր։ Հա։ Եթե մի underscore-ի մեկը երկու underscore instance լինի, Հա։ դա չի օգնի։ Դե էլի նույն ձև կարաս քո spam կլասի մեջ երկու underscore instance անունով բան ունենաս։ Եթե երկու underscore-ը, ինքը մի ուրիշ ձև է, չէ՞, իրական։ Դե հա, ուրիշ ձև է պահում, բայց քեզ ոչ մի բան չի խանգարում ստեղ էլ։ Double underscore instance ունենաս։ Հա, օքեյ, հենց կլասի instance ունենաս, դա հա։ Ես մտածում եմ, դե prefix կգնի ու տարբեր կլինի prefix-ները, բայց Չէ։ Մենակ թե մի հատ sense բան, էլի, եթե Հա։ Ստեղ պետք է instance-ը ուղղակի բանի տալիս ինքը մետայի վրա։ Մետայի վրա։ Տես, այդ ժամանակ խնդիրը ինչն է առաջանում։ Բա եթե քո մոտ, պատկերացրա, քո մոտ էս նույն մետակլասով լիքը կլասեր կարան լինեն, նույն այդ ժամանակ հա, dictionary կարաս պահես, հա։ Հա։ Մտենց կարաս անես, հա։ Օրինակի համար вообще կարաս դե dictionary-ին даже մետակլասից դուրս պահես ու մեջը օգտագործես, հա, որպես non-local փոփոխական։ Ստեղ պահես այդ dictionary-ին կլասից դեպի օբյեկտը, ու ստեղ ուղղակի օգտագործես։ Այդ ժամանակ, հա, պլյուսը նա, որ ատրիբուտ լրացուցիչ չես կպցնում կլասին։ Ուրիշ հարց կա։ Եկեք անցնենք մյուս օրինակին։ Ու ինձ թվում է օրինակները գնալով մի քիչ բարդանալու են։ Մյուսը օբյեկտի կեշավորում։ Ինչ նկատի ունեմ օբյեկտների կեշավորում ասելով, նկատի ունեմ, որ նույն արգումենտներով ստեղծված օբյեկտները կեշավորվում են։ Այսինքն, եթե այդ արգումենտներով ստեղծվել էր արդեն օբյեկտը մեր կլասի, ապա ինքը էլի մնում է։ Դա այն նույն արգումենտներով ստեղծելուց նույն օբյեկտ ենք ստանալու։ Հա, մինչև garbage collect չլինի, չլինեն այդ մեր օբյեկտները։ Եկեք մետա կլասը հələ որ բաց թողենք։ Այս մեր spam կլասն է, որը որ ունի name անունով, նու, իրեն օբյեկտները name անունով ատրիբուտ ունեն։ Եկեք երկու հատ eggs spam սարքենք։ Ու մեր նպատակը ո՞րն է, որ քանի որ դեռ կա reference դեպի spam eggs-ը, պետք է իրանք նույն օբյեկտները լինեն։ Ու eggs is eggs other-ը պետք է true տա։ Եկեք աշխատացնենք ու բնականաբար true է տալիս։ Հիմա եկեք մետակլասը նայենք իրար հետ։ Այս մի մետակլասը մի քիչ ավելի մեծ է ու իրականում մի քանի հատ limitation ունի կոնկրետ այս իմպլեմենտացիան։ Ուրեմն առաջինը։ Նախ, եկեք այս weak value dictionary-ի մասին խոսամ։ Weak reference գրադարանի հետ բոլորը ծանոթ են, թե չէ։ Ու մի քանի հոգի գլխով արեց, մյուսները լուռ մնացին, բայց ամեն դեպքում եկեք թեթևակի ասեմ, թե այս weak value dictionary-ն ինչ է անում։ Ինչ է, ինքը էլի սովորական պատկերացրեք dictionary է, ուղղակի եթե ուղղակի value-ների վրա reference counting չի արվում։ Այսինքն, եթե այդ value-ն garbage collect ա լինում, ինքը ավտոմատ dictionary-ից իր key-ով կորում է։ Պատկերացրեցիք։ Ուրեմն init-ի ժամանակ ինչ ենք անում։ Նու այս իրականում այս մասը էլի կարելի էր call-ի ժամանակ կպցնել, բայց այս մի լուծումը այսպես եմ արել։ Նախ կլասը ստեղծվելուց մի հատ ատրիբուտ ենք ավելացնում double underscore cache-ը, որը որ weak value dictionary է։ Ու էլի պետքա call-ը փոխենք մեր կլաս, մեր մետա կլասի։ Ինչի որովհետև մենք ուզում ենք մոդիֆիկացնենք նոր օբյեկտ ստեղծվելը մեր կլասի։ Ստեղ առաջի սահմանափակումներից մեկը տեսեք, այս call-ը մենակ args է ընդունում, ի տարբերություն նախորդ օրինակի, երբ որ call-ը կարար keyword արգումենտներ ստանար։ Պատճառը ի՞նչն է, ով կարա ասի, կամ ով կարա գուշակի։ Ну, տեսեք, հա, ու կարելի է ինչ-որ ձև լավ, dictionary ճիշտ է, պատճառը էդ է, dictionary-ն չենք կարա hash table-ի key-ի մեջ մաս որպես պահենք, ու բացի այդ, dictionary-ի մեջ ճիշտ է, Python 3.7-ից order կա, բայց այդ order-ը գարանտիա չկա, որ init-ի order-ին հետ համընկնելու է, հա, keyword արգումենտների։ Դրա համար այստեղ խնդիր է առաջանում, որ keyword արգումենտներով ցավոք սրտի մեր կլասի օբյեկտները չենք կարողանալու ստեղծենք։ Ու args-ը tuple է լինելու։ Ու ստեղ ինչ ենք անում։ Նայում ենք այդ արգումենտները cache-ի մեջ եթե կան արդեն, այստեղ ասում ենք, որ օգտագործում ենք cache-ավորված instance-ը ու իրան ենք վերադարձնում։ Հակառակ դեպքում այդ արգումենտներով ստեղծվում է օբյեկտը, ու cache-ավորվում է, որտեղ key-ն արգումենտների tuple-ն է լինում։ Ու ստեղ կարակ նկատեք ուրիշ limitation էլ կա, ու ճիշտ է արգումենտը tuple է, բայց tuple-ը երբ է կարելի dictionary key որպես օգտագործել, եթե իր ամեն մի էլեմենտը իր հերթին hashable է, հա։ Այսինքն ցավոք սրտի մեր կլասի բանը չի կարող օրինակի համար dictionary լինի, հա, ատրիբուտներից մեկը։ Այս մի օրինակը պարզ էր։ Բացատրեմ ինչ եմ օգտագործել weak dictionary։ Տես, օրինակի համար պատկերացա արդեն չկա x-ը ու չկա x other-ը։ Հա? Այսինքն ես բան չունեմ։ Ես էլ փոփոխական չունեմ, որը որ հղվում է spam x-ի վրա։ Ճիշտ է։ Հարցը առաջանում, ես ուզում եմ ինքը հիշողության մեջ մնա, թե չէ։ Ու ստեղ սենց ասեմ, երկու մոտեցում կա։ Կարող է ինձ հետո էլի spam x պետք գա, այդ ժամանակ cache-ավորվածը կօգտագործվի, կարող է էլի ինձ հետո պետք չի գա ինքը։ Նրա հաշվին, որ ես weak value dictionary եմ օգտագործում, այս իմ cache-ի մեջից spam x-ը կորելու է։ Որովհետև էլ արդեն reference չկա spam x-ի վրա իմ մոտ։ Իսկ եթե այստեղ սովորական dictionary օգտագործեի, իմ մոտ value-ն կլիներ spam x-ը, ու ես spam x օբյեկտի վրա reference էի ունենալու։ Ու spam x-ը garbage collector-ը չէր կարողանա մաքրել։ Հա, կոպիտ ասած memory leak-ի նման բան էր ստացվելու։ Այդ հենց դա կարող է օգտագործել։ Այստեղ հա ուրիշ մոտեցումներ էլ է կարելի անել։ Օրինակի համար կարելի է cache-ին չափ տալ ու list recently used մեթոդով հանել, շպրտել օբյեկտները։ Այդ ժամանակ կարող է ինչ-որ դեպքերում ավելի էֆեկտիվ ստացվի։ Այդ սենց ասած գալիս է, թե ձեր խնդիրը ինչ է։ Դուք նույն տիպի օբյեկտներ շատ եք ստեղծում, թե լիքը տարբեր տիպի օբյեկտներ եք ստեղծում։ Հա, դա սենց ասած խնդրի դրվածքից պետք է որոշեք, թե weak value dictionary եք օգտագործելու, թե օրինակի համար list recently used cache եք օգտագործելու չափ ինչ-որ չափի սահմանով։ Ну, ճիշտ է, LRU cache-ը օգտագործելու հետ էլ այնտեղ խնդիրներ կառաջանա, բայց եթե սահման դնենք չափի վրա, բայց դե։ կարելի է այդ մտքի վրա ինչ որ բան անել։ Հարց կա։ Օրինակները պարզ են, հələ որ։ Okay, եթե պարզ են օրինակները, հաջորդ օրինակը մի քիչ ավելի գլուխ ցավացնող է լինելու, բայց որոշ մարդկանց ավելի, ոնց ասեմ, հոգեհարազատ է լինելու։ Ու ստեղ հարց տամ, Django ով է օգտագործում։ Մի քանի հոգի ձեռք բարձրացրեց։ Իսկ ով Django-ի մասին ընդհանրապես չի լսել։ Մի քանի հոգի։ Հա։ Django ով է օգտագործում։ Чуть больше։ Հա, okay։ Ուրեմն կարճ եթե ասենք, նու ես ավելի շատ կենտրոնանալու եմ Django-ի ORM-ի վրա։ ORM-ը ինչ է թույլ տալիս։ Նու այդ ORM-ը նախ բացում է Object Relational Mapping, այսինքն ինքը կոպիտ ասած Django-ն թույլ է տալիս ձեր database-ի բաները, row-երին համապատասխանացնի օբյեկտներ, կոպիտ եթե ասենք, հա, ու թույլ է տալիս ինչ-որ query-ներ անցկացնել։ Լավ։ Հիմա ես ինչ եմ ասում pseudo models, որովհետև դե պարզ է, query անել չենք կարողանալու, բայց Django մոդելի նման ինչ-որ մի բան class ստեղծելը կկարողանանք։ Եկեք օրինակը բացեմ։ Այս մի օրինակը մի քիչ մեծ է լինելու, եթե ուզենաք կարանք լիքը խորանանք, որովհետև այնտեղ ահագին կոդ կա գրած, բայց օրինակը էս է։ Ճիշտն ասած իմ մոտ բան է, professional version-ը չի PyCharm-ի, երբ որ ես այս կոդը գրել էի, ինքը ինձ հարցնում է՝ կարող է Django ես ուզում օգտագործես։ Ընդհանրապես Django-ում մոդելներ կան, մոդելները ոնց որ պատկերացրեք համապատասխանում են SQL database-ի table-ներին։ Ու կոնկրետ իմ մոտ stock է, ու այդ table-ի field-երն է պետք նշել ու պետք է իրենց տիպերը նշել, չէ՞, որ SQL-ը տիպիզացված, որովհետև տիպիզացված է։ Ու տեսեք կոդը ինչքան կարճ է ստացվում, հա, ասում ենք name-ը string է, share-երի քանակը integer է, ու իրականում պետք է positive integer լինի, բայց ես մի քիչ ալարել եմ, բան անեմ, վերջացնեմ օրինակը, ու price։ Price-ն էլ float կարա լինի։ Ու կարող եմ stock-ը ստեղծեմ ու stock-ը տպեմ։ Ստեղ տեսեք ինչքան մագիա կա։ Նախ առաջինը։ Մենք init-ը չենք սահմանել մեր կլասի։ Մենք string-ը չենք սահմանել մեր կլասի։ Բացի այդ, երբ որ մենք գրում ենք print s.getName, առաջի հայացքից ինչը պետք է վերադարձնի։ Ինքը այս օբյեկտը պետք է վերադարձնի։ Բայց ինքը վերադարձնելու է այս դեպքում Google-ը։ Հա, այստեղ տեսեք ինչքան մագիա կա, սենց ասած, որը որ Django կոդ գրողներս, հա, ես էլ եմ Django-ով աշխատել, for granted ենք, սենց ասած, ընդունում։ Ու տեսեք, էսը որ տպում ենք, այս իմ օրինակի մեջ, հենց տպում է stock, Google 100 1084.36։ Այս 1084.36-ը մի քանի օր առաջվա բան է, в общем, բան չանեք, եթե լրիվ valid չի օրինակները։ Հիմա այս սախ մագիան ոնց է տեղի ունենում։ Սախ մագիան տեղի է ունենում մոդելի մեջ ու descriptor-ների մեջ։ Հա, descriptor-ները սենց ասած field-երի type-երն են, մոդելն էլ, նու, մոդելն է։ Եկեք մի քիչ փորփրենք կոդը։ Ստեղ տեսեք երեք հատ մաս կա։ Մեկը հենց մոդելն է սահմանում ու մոդելի մետակլասը, մեկը descriptor-ներն է սահմանում, մյուսը մասին կտեսնենք, թե մյուսը ինչ անում։ Եկեք descriptor-ներից սկսենք։ Նախ descriptor ասելով ինչ ենք հասկանում։ Descriptor-ը կոպիտ ասած նույն բանն է, նույն field-ն է, նույն ատրիբուտն է, հա, ուղղակի ինչ որ հատուկ պահելաձևով։ Սաղ մագիան լինում է set մեթոդի մեջ։ Քանի որ մետակլասերի թեմայից դուրս է, ես մի քանի հատ լինք կտամ կարդալու նրա մասին, թե descriptor-ները ու set-ի հետ ոնց են աշխատում։ Բայց ամեն մի descriptor ունի իր անունը, որը որ optional է, ու descriptor-ին set անելուց ինքը երկու արժեք է ստանում։ Թե Կոպիտ ասած, եկեք մի հատ օրինակի վրա ուղղակի ցույց տամ։ Եթե ունենք օբյեկտ, .x-ը հավասար է, .name-ը հավասար է value։ Եկեք այստեղ o չէ, այլ instance։ Այս descriptor-ի set-ը վերասահմանելով, կոպիտ ասած ստանում ենք name.set instance value։ Okay։ Դա ոչ թե instance-ի ինչ որ մեթոդ է կոչվում, կանչվում, այլ name-ի մեթոդ է կոչվում։ Այս արդեն կարելի ասել մի քիչ Python-ի մագիա է։ Ես հղում կտամ standard library հենց descriptor-ների մասով, խորհուրդ կտամ կարդալ։ Ուստեղ մի քանի հատ ենթակլաս կա։ Type descriptor-ը ուղղակի նույն descriptor-ն է, որը որ մի հատ էլ type check է անում։ Հա, ստուգում է այդ value-ն, որը որ set է արվում, ակնկալվող տիպի է, թե չէ։ Ուստեղ integer-ը այդ ակնկալում է, որ int պետք է set լինի, float-ը ակնկալում է float պետք է լինի, string-ը ակնկալում է string պետք է լինի։ Այստեղ կարելի է նույնպես, ասենք, check-եր ավելացնել։ Օրինակի համար class սարքել positive integer, որը որ նաև ստուգում է դրական է մեր մոտ դրական integer-ը վերագրվում, թե չէ։ Այսքան մասը descriptor-ների մասով։ Հիմա այս descriptor-ները մենակ այս string-ն է, integer-ն է ու float-ն է, որը որ մեզ այն մագիան է ցույց տալի, թե ինչի այս .name-ը ոչ թե string այս օբյեկտն է վերադարձնում, այլ հենց Google-ն է վերադարձնում։ Այդ առաջի մասը մագիայի։ Մետակլասերով մագիան ուրիշ տեղ է լինում։ Մետակլասերով մագիան լինում է ավտոմատիկ init-ը ու string մեթոդները generation-ի մեջ։ Հիմա եկեք այդ մասը ցույց տամ։ Մոդելը։ Այն մոդել կլասը ընդամենը դատարկ կլաս է, որը որ մի հատ մետակլաս ունի նշված։ Հիմա եկեք մոդել մետակլասը նայենք։ Մոդել մետակլասը ինչ է անում։ Ինքը աշխատում է մինչև կլասի օբյեկտը ստեղծվել է։ Հա, դրա համար new-ն է վերասահմանվում։ Ինքը ինչ է անում։ Ինքը առանձնացնում է բոլոր descriptor-ները մեր կլասի սահմանման մեջից։ Բոլոր descriptor-ների այդ optional name-ը set է անում։ Հա, որովհետև ստեղ տեսեք, երբ որ string եմ գրել, ես անունը չեմ տվել իմ բանի, հա։ Կարելի այսպես անեի, բայց սենց գրելը մի քիչ տարօրինակ է, համաձայն եք, չէ՞։ Ավելի հաճելի է այսպես գրելը։ Այդ optional name-ը set անելը հենց մետակլասը նախ առաջին է, այդ optional name-երը set անելը մետակլասը իր վրա է վերցնում։ Երկրորդ քայլը, նայում է, եթե init չունի սահմանած մեր կլասը, ապա descriptor-ների անունների հիման վրա սահմանվում է init-ը։ Այս ֆունկցիան ինչ է անում։ Այս ֆունկցիան գեներացնում է կոդը init-ի համար, descriptor-ների անունի հիման վրա, ու գցում է class dictionary-ի մեջ։ Ու նույնն էլ կատարում է representation մեթոդի հետ։ Հիմա իրանք ավելանում են կլասի namespace-ի մեջ ու սովորական ձևով կլասը ստեղծվում է։ Հիմա ուզում ենք այս ֆունկցիան նայենք, հա? Okay։ Ստեղ մի քիչ ամենագեշ կոդը ստեղ է լինելու։ Չէ, всё-таки եթե ինչ-որ բան թաքցնում ենք, այդ տակը ինչ-որ մի բան միտեղ տենց ինչ-որ մագիայի նման է լինելու։ Հիմա այս generate function from descriptors-ը ոնց է աշխատում։ Ինքը ստանում է այն ֆունկցիայի անունը, որը որ պետք է գեներացվի, descriptor-ների անունները, ու namespace-ը optional է, ու լրացուցիչ արգումենտներ, keyword արգումենտներ։ Ու ստեղ իմ մոտ բան կա, երկու հատ ֆունկցիա կա սահմանված, մեկը init-ի կոդն է գեներացնում, մյուսը representation-ի կոդն է գեներացնում։ Մոտ dictionary է այստեղ, որը որ ասում է, թե ամեն մեթոդը որ ֆունկցիան է գեներացնում, ու կոդն է գեներացվում, execute է լինում ու վերադարձվում է։ Հիմա եկեք հետաքրքրության համար init-ի կոդը նայենք։ Init-ի կոդը ոնց է գեներացվում։ Հիշում եք, չէ՞, execute-ը ինչ էր ստանում։ Execute-ը ընդամենը string էր ստանում valid Python-ի կոդի, որը որ կարա ինքը աշխատացնի։ Այսինքն մենք ընդամենը պետք է գեներացնենք string Python-ի կոդի, հա, որը որ init մեթոդը կլինի։ Ну, նախ սահմանային դեպք, եթե չկան դեսկրիպտորներ, մեր սովորական դատարկ init է լինելու, հա։ Հակառակ դեպքում վերցնում ենք դեսկրիպտորների անունները, ուրեմն init-ի տեսքը ինչպիսին է լինելու։ Init-ը ստանում է self-ը միշտ, չէ, կլասի։ Ու ստորակետով անջատած դեսկրիպտորների անունները։ Օրինակի համար մեր այս օրինակում դեսկրիպտորների անունները name, shares, price։ Հա, այսինքն լինելու է init self name shares price։ Ու ամեն մի դեսկրիպտորի անվան համար այստեղ tab է ավելանում, հա, կամ 4 հատ պրոբել, self դեսկրիպտորի անունը հավասար է փոխանցված դեսկրիպտորի անունը։ Օրինակի համար self get shares-ը հավասար է shares։ Հա։ Descriptors-ն է ոնց որ բացեցինք, descriptor-ն ստացանք, չէ, ինքը բանա order dict է։ Չէ, ինքը order dict չի։ Ուրեմն ես իմ օրինակը Python 3.7-ի համար եմ աշխատացել։ Python 3.7-ում dict-ը order dict է։ Հիմա ձեր հարցին պատասխան տամ, как раз այդ օրինակն էլ թեթևակի ուզում էի ասեի։ Եթե այստեղ order-ը ուզում ենք պահպանենք, ինչ կարանք անենք։ Ով ինչ միտք ունի։ Տեսեք, մեզ ի՞նչն է պետք։ Մեզ պետք է կլասի namespace-ը ordered լինի, կոպիտ ասած։ Իսկ դա կլասի namespace-ը ո՞վ է սահմանում։ Prepare մեթոդը, չէ՞։ Կարանք model meta-ի մեջ ավելացնենք այսպիսի մի հատ բան։ Ասենք մեր prepare-ը կներեք ordered dict-ը։ Ու այդ ժամանակ արդեն ամեն ինչը օքեյ կլինի ու հերթականությունն է կպահպանվի։ Okay։ Շատ շատ ճիշտ հարց էր, հա։ Թե չէ եթե order չլիներ, այս ֆունկցիան ոչ թե name shares price կլիներ, այլ կարող է լիներ stock shares price name, ենթադրենք, հա, կամ ինչ-որ խառը հերթականություն։ Որպեսզի Python 3.7-ից փոքրի վրա էլ աշխատի, պետք է order dict ստեղ։ Ասենք որ մեր կլասի namespace-ը ոչ թե սովորական dictionary է, այլ ordered dictionary է։ Okay։ Հա։ Ու եկեք այս code generation generators-ի մի հատ օրինակ ցույց տամ ուղղակի։ Որպեսզի տեսնենք, թե այս ֆունկցիան ոնց է աշխատում։ Հիմա եկեք descriptor-ների մի հատ list ստեղծեմ։ Եկեք սենց անեմ։ From get code generators import generate init code, from import, ենթադրենք թող string-ը մենակ լինի, հա։ Այս մեկի անունը թող A լինի։ Այստեղ ինչի եմ անունները տալիս, որովհետև ինչի պետք է պարտադիր անունները տամ, որովհետև մոդելի դեպքում անունները մետակլասն է սեթ անում։ Հա, դրա համար այստեղ ստիպված եմ անունները տալ։ Եկեք տպեմ code generator-ը descriptor-ների վրա ստեղծած։ Եթե աշխատացնենք, հա, սա ինքը իրանով մի հատ string է ներկայացնում։ Մեկ էլ եկեք հետաքրքրության համար representation-ն էլ ցույց տամ ինչ տեսք կունենա։ Representation-ը ինչ տեսք պետք է ունենա։ Հա, այստեղ ինքը բացի descriptor-ների ցուցակից նաև կլասի անունը պետք է ստանա, հա։ Եկեք թող կլասի անունն էլ foo լինի։ Այնքան formatting string-ը foo self a, self b, self c։ Ու ստեղ մագիան որն էր, ստեղ մագիան այն էր, որ magic method-ները магическим образом կլասի մեջ հայտնվում էին։ Ներեք, մի հարց։ Հա։ Իսկ դատան Django-ում է, հա, այսինքն generate code աշխատում։ Չգիտեմ ճիշտն ասած, բայց լինքը ինձ թվում է նման կարող է հենց իմ գրած ձևով չի արվում, կարող է ինչ-որ ուրիշ ձևով արվում, բայց նման մի բան պետքա լինի, որովհետև դու в принципе init-ը կյանքում մոդելի համար համարյա չես գրում, հա։ Մենակ եթե ինչ-որ հատուկ դեպք չի քո մոտ։ Բայց հա, այն որ Django-ում հենց մետակլասեր օգտագործվում են, ի դեպ լինքեր էլ տալու եմ, կարակ այնտեղ օրինակներ տես, մի քանի հատ framework-ի մի քանի հատ լինք կտամ, կտեսնեք թե framework-ներում տարբեր ոնց են մետակլասեր օգտագործում։ Մեկը Django-ն է, հա, բնականաբար, հենց մոդելի համար մետակլաս կա։ Եթե Django REST framework-ի հետ եք ծանոթ, Django REST framework-ում serializer-ներ կան, այդ serializer-ներն էլ ով որ գրել է, իմ համար ճիշտն ասած առաջ անգամ որ գրում էի, լրիվ մագիա էր, թե ինքը ոնց է ավտոմատ, սենց ասած ամեն ինչը լինում։ Հանդեղ գրում էիր define get name, ինքը հասկանում էր, որ name-ն է պետք ստանալ, ինչ որ ավտոմատ ձևով։ Serializer-ների համար մետակլասեր կան ու հենց standard library-ում մետակլասեր կան։ Մասնավորապես, նու մեկը ABC meta-ն է, ով որ ծանոթ չի, ինքը abstract կլասերի մետակլասն է։ Ու մի հատ էլ կա enum meta, որը որ enumeration-ների կլասի մետակլասն է։ Այդ Python 3. որից էր, 3.6-ից էին, կարծեմ, enum-ները հայտ եկել։ Ստեղ սպասեք։ В общем, չգիտեմ, խի չի բերում, բայց բանը կարակ GitHub-ում բացեք, կարդաք, թե enum meta-ն ոնց է գրված։ Մեկը model base-ն է, մյուսը serializer-ների մետակլասն է։ Հիմա ես ընդամենը մի քանի հատ օրինակ ձեզ ցույց տվեցի, բայց մետակլասերի կիրառությունը շատ ավելի լայն է ու մենակ ձեր imagination-ով է սահմանափակված։ Օրինակներից մեկը որը կարա լինի։ Օրինակ համար գրենք մետակլաս, որը որ track անում բոլոր ենթակլասերը ու ամեն մի կլասը որպես ինչ-որ բանի handler է register անում։ Օրինակ համար պատկերացրեք տարբեր կլասեր ունենք, մեկը մեր ենթադրենք ծրագրի նպատակն է ինչ որ նկար convert անել PNG, հա, ինչ որ տարբեր ֆորմատի նկարներ կարանք կարդանք, հա, ամեն մեկի համար ինչ որ մի հատ կլաս պետք է գրվի, որը որ այդ տիպի նկար կարանա կարդա։ Ոնց ենք հիմա track անում սաղ կլասերը։ Մի հատ մետա կլաս ենք գրում ու պահանջում ենք, որ ամեն մի կլասում ինչ որ մի հատ field լինի, որը որ նշվում է, թե այդ կլասը որ նկարի տիպի հետ է աշխատում։ Ու այդ մետա կլասը ավտոմատ սաղ կլասերը իր մեջ սենց ասած հավաքի, հիշի թե որ կլասը որ տիպի նկարի համար է ու տենց ավտոմատ մեր ծրագրավորողի գործը հեշտանում է։ Ու այս երկրորդ օրինակը ու արդեն քննարկեցինք, որ ոնց անենք, որ կլասի ատրիբուտները ordered լինեն, հա, հենց այդ օրինակը գրեցինք, ordered dict գրեցինք, ու այդ relevant է մենակ մինչև Python 3.7-ը։ Երրորդը, ստեղ մի հատիկ բան չքննարկեցինք, եկեք էսա ցույց տամ։ Ստեղ բա ինչ անենք, եթե երկու հատ name ունենանք։ Այս կոդը ոչ մի exception չի գցի, հա, այս դեպքում։ Իդեալականում մենք ինչ պետք է անենք, բացի այն, որ ordered dict պետք է լիներ, մի հատ է պետք է ստուգեր, որ մի հատ էլ ինչ որ ձև պետք է ստուգեինք, որ դուպլիկատներ, սենց ասած, բաների մեջ, ատրիբուտների մեջ չկա մեր կլասի սահմանած։ Այսինքն ինչ անենք, մի հատ նոր dictionary տիպ սահմանենք, որը որ ordered է, որը որ ստուգում է, որ դուպլիկատ key չի ավելան, չենք փորձում ավելացնենք մեջը։ Ու արդեն դա կլիներ մեր namespace-ը։ Չորրորդ օրինակը multiple dispatch մեթոդներ։ Ինչ է նշանակում multiple dispatch մեթոդներ։ Ով որ C++-ից է գալիս, ծանոթ է function overloading-ի գաղափարի հետ, չէ՞, որ կարելի է նույն անունով ֆունկցիա ունենալ, որը որ տարբեր քանակությամբ տարբեր տիպի պարամետրներ է ընդունում ու դրանք համարվում են տարբեր ֆունկցիաներ։ Հիմա մի քիչ դժվարությամբ ու լիքը մագիայով կարելի է այնպես անել, որ Python-ի կլասերի մեթոդներն էլ նույն պրինցիպով աշխատեն։ Ну, արդեն բայց պարզ է, այնտեղ կախված ենք լինելու նրանից, որ պետք է պարտադիր այդ կլասի մեթոդներում annotation-ներ ավելանա ամեն մի պարամետրի տիպի համար։ Մի հատ ավելի բարդ օրինակ, կարելի է կլասի բոլոր մեթոդները thread safe ստեղծել։ Ու շատ ու շատ շատ ավելի բաներ։ Հիմա ով որ, սենց ասած, too long didn't listen, ում համար too long didn't listen էր, կարճ ինչի մասին էր այս պրեզենտացիան։ Կլասերը օբյեկտներ են։ Կլասերը ստեղծվում են runtime-ում, մետակլասերը մտնում են, hook են լինում կլասը ստեղծվելու պրոցեսի մեջ ու փոխում են իրանց կլասերի definition-ը, հա, հայտարարումը ու աշխատանքի ձևը։ Ու չորրորդ ամենակարևոր պահ, մետակլասերը ըստ ժառանգման փոխանցվում են։ Այսքանը։ Բոլոր օրինակները ու presentation-ը GitHub-ում available է լինելու, ես լինքը կտամ։ Ուրախ կլինեմ հարցեր հիմա լսեմ։ Հա, խնդրեմ։ Մի րոպեն, ինչքան ժամանակ ունեմ։ Ժամանակ 2-3 հարցի համար կունենաք։ Շատ լավ։ Մնացածը ստեղ, բայց միկրոֆոն չունենք։ Հա, իհարկե լսում եմ։ Փորձեմ բացել, մի հատ հարց եմ, հնարավոր է մենք կլասի մետակլասը set անել runtime, այսինքն պատկերացրեք, ունենք կլաս, որի մետակլասը set արած չի։ Իրանից new ենք անում, հետո ինչ-որ x, Հա, y, հասկացա։ ձեռքերից կախված մետակլաս ենք։ Հասկացա, հարցը լավն է։ Ուրեմն տեսեք, պատասխանեմ այսպես։ Դաժե եթե հնարավոր լիներ անել, քո տես, քանի որ քո մոտ մետակլասը ոնց որ նայ, նույն հարցը կարայիր ինձ տայիր այսպես։ Պատկերացրա ունես օբյեկտ, օբյեկտի տիպը կարամ աշխատանքի ընթացքում փոխեմ, թե չէ։ Մոտավորապես նման տիպի հարցեր է։ Ինչի եմ ասում այդպես, որովհետև քո մոտ մետակլասի new-ն ու init-ը սահմանում են, թե քո մոտ կլասը ոնց է ստեղծվում։ Դաժե եթե հնարավոր լինի, ճիշտ ասած չգիտեմ, բայց եթե հնարավոր լինի էլ փոխել մետակլասը, քո մոտ այդ new-ն ու init-ը քո մետակլասի գրած չի ազդելու կլասիդ վրա, որովհետև քո կլասը արդեն սահմանված է, իր namespace-ը սահմանված է, ու այդ new-ն init-ը prepare-ը չի ազդելու ոչ մի ձև քո կլասի։ Pattern-ի համար էի հարցը, որովհետև Հա։ մենք նույն կլասում ունի double underscore metaclass, դա Հա, այդ double underscore metaclass-ը Python 2.7-ում է մենակ, Python 3-ում չկա այդ բանը, այդ գրելաձևը։ Հա, խնդրեմ, ուրիշ հարցեր։ Եվս մեկ հարց։ Չէ, հարցեր դե ունենք։ Չէ, չէ, շնորհակալություն։ Հիմա մենք մի փոքր պերերվ ենք անում և արդեն կարող ենք շփվել մետակլասների մասին։ Ես մեծ հաճույք ստացա, էլի։ Ես չգիտեմ, Կադրիում դուք ինտերվյուներին դուք իմանաք singleton-ը ոնց է կարելի մետակլասներով սահմանել։ Եթե ուրիշ ոչ բան չհասկացաք, хотя бы большое спасибо։ Այստեղ զբաղվում ենք տվյալների անվտանգությամբ ու տվյալների անվտանգ փոխանակմամբ, մասնավորապես Key Management Service-ով։ Ու բոլորիս կյանքում էլ եղել է, որ շեֆը առավոտ զարթնել է ու որոշել է, որ պիտի պրոդուկտից ինչ-որ մի հատ մեծ մաս փոխել, կամ ասենք մի հատ ինչ-որ մաս հանել ու որպես առանձին պրոդուկտ արդեն դարձնել։ Պես մի օր մենք որոշեցինք, որ մեր Key Management Service-ը որպես առանձին պրոդուկտ տանք ու քանի որ այդ պիտի լիներ տարբեր լեզուներով, որպեսզի ով ինչ լեզվով պրոդուկտ որ ունի իրականացած մեջը օգտագործի։ Ամենահարմարը library-ն ունենալու համար հիմնական այդ C++-ն էր, որովհետև համ արագ է, համ շատ ավելի հարուստ է cryptographic basic լիբերով։ Ու տեղ խնդիր առաջացավ, թե ոնց է C++-ի կոդը կանչել Python-ով։ Հիմա մի հատ փոքր նախ Hello World օրինակի վրա տեսնենք, թե ինչ քայլեր են տեղի ունենում, հետո արդեն մի հատ ավելի ռեալ օրինակի վրա, ավելի մեծ C+ կոդի վրա, դեն տեսնենք ոնց ենք իրականում այդ օգտագործելու։ Ուրեմն ունենք մի հատ շատ պարզ ֆունկցիա, ուզում ենք այս ֆունկցիան որ մեր Python կոդի մեջ կանչենք։ Նախ որ առաջին որպես քայլ դե այդ մեր C+ ֆունկցիան հատ wrap անենք, որպեսզի Python-ը readable դառնա ու Python-ը կարողանա ճանաչի։ Դրա համար նախ C+-ում կա մի հատ Python hash lib, որը հենց ստեղծված է Python C++ համարժեքությունը պահելու համար, տիպերի խնդիրն է լուծում։ Անպայման պիտի այն ֆունկցիան, որը wrapper ֆունկցիան մեր պիտի մի հատ py object կա, որը այն basic object-ն է, որը պիտի Python-ից կանչվի ու օգտագործվի, այդ ոնց որ հատ wrapper է C+-ի մեր ցանկացած C+-ի տիպի օբյեկտի վրա, որ ոչ թե արժեքն է վերցնում, որ հետը աշխատես, այլ ուղղակի իրան վերցնում, ինչ-որ այդ կապսուլյացիա անում, պահում է իր մոտ, հետո պետք եղած ժամանակ որպես պարամետր նորից փոխանցում է C+ ֆունկցիային, որ վերցնի այնտեղ աշխատի։ Թե այդ օբյեկտը իրանից ինչ է ներկայացնելու մեջ ինչ արժեք կա, դրա հետ ինքը գործ չունի։ Այս մեր wrapper ֆունկցիան է իր պարամետրով, որ մեջը կանչում ենք հենց մեր C+ ֆունկցիան։ Քանի որ վերադարձում արժեք ուներ, այդ էլ Python-ի համար էլի ճանաչելի ինչ-որ տիպ պիտի դարձնենք, մասնավորապես առաջ Python 2-ի համար աշխատում էր string-ները հենց, կար PyString-ը, C+ string-ը դարձնել որպես PyString, հիմա աշխատում է byte array-ներով։ Այս մի հատ պարզագույն wrapper ֆունկցիա է։ Հաջորդը, որ պետք է մեզ, մեր wrapper ֆունկցիաները պետք է մի հատ function table-ում պահենք, որ փոխանցենք մեր մոդուլին։ Այստեղ հերթով ինչքան ֆունկցիա ունենք, լիստով պիտի ցույց տանք։ Առաջինը դա այն անունն է, որով պիտի Python-ի միջից հենց կանչենք։ Հաջորդը հենց մեր wrap արած ֆունկցիայի անունն է, մեկ էլ պիտի տանք պարամետրեր, արգումենտներ ընդունում է մեր wrap ֆունկցիան, թե ոչ։ Այստեղ no args պիտի լինի, մեկ։ Հետո մեր մոդուլն ենք նկարագրում, մեզ իր մի հատ մոդուլը պիտի ունենա իր init ֆունկցիան, այս մեր C+-ը որ wrap ենք արել, այդ մոդուլի անունն է, description, մեկ է պիտի մեր մոդուլը ունենա ու այլ մետա պարամետրեր։ Մեկ է մեր մոդուլը պիտի ունենա մի հատ init ֆունկցիա, որով կարողանանք մեր մոդուլը աշխատացնել։ Ու մի հատ պուճուր setup script է մեզ մնում գրելու։ Մասնավորապես տալիս ենք այս մեր wrapping մոդուլի անունը, տալիս ենք թե ինչ ֆայլեր է օգտագործելու, կամ եթե ինչ-որ հենց ոչ թե ֆայլ, այլ lib է, lib-երի անուններն ենք տալու։ Ու այս որ մի հատ աշխատացնենք։ Սարքեց մի հատ shared library, որը արդեն կարող ենք օգտագործել, հենց կանչենք Python-ից։ Import ենք անում, մեր ֆունկցիայի անունը էլի հենց hello էր։ Եթե հիմա կանչենք էլ Կանչեց մեր C+-ի ֆունկցիան, որն էլ իր հերթին վերադարձնում էր մի հատ string ուղղակի hello։ Հիմա մի հատ Եթե արդեն մեծ library է, ինչ ունենք ստեղ, մի հատ անպայման պիտի ունենանք header file, որտեղ նկարագրային բոլոր ֆունկցիաների անունները, թե որոնք պիտի Python-ից կանչենք։ Ասենք ստեղ ունենք մի հատ էլի մեր wrapper-ը բոլոր ֆունկցիաների համար։ Վերջում էլի բոլորը լցրել ենք մի հատ մեր table-ում, function table-ում, մոդուլն ենք նկարագրել ու իր init ֆունկցիան։ Այստեղ արդեն Այս դեպքում արդեն setup script-ում նախ հա կարելի է տալ տարբեր flag-ներ կամ այն ինչ որ պետք է մեր C++ lib-ը compile անելու համար։ Ու տալ նաև այս, տեսեք, այստեղ կա նաև բան, մի քանի shared library-ների անուններ, որոնք օգտագործվել են մեր բուն C++ lib-ը compile անելու ժամանակ, օգտագործել ենք այս մյուս lib-երը, դրանք բոլորը պետք է անպայման նշենք։ Այն ինչ C++-ից օգտագործում ենք, այն ինչ պետք է մեր makefile-ը աշխատացնելու համար C++-ի։ Այս է այդ պուճուրիկ էլի սկրիպտ է, որով այդ C++ lib-ը GitHub-ից վերցնում ենք, CMake ենք անում, հետո make ենք անում ու մի հատ է պուճուր clean ֆունկցիա, որը այն ավելորդ բաները վերջում ջնջում է։ Ահա, հեսա պրծնում է, վсё, վերջացնում եմ։ Սարքեցինք, մի հատ էս ավելորդ բաներն էլ ջնջում ենք։ Ու էլի այստեղ էս proxy libs-ն հենց էս մեր վերջնական սարքած shared library-ն է, որը արդեն մեր Python կոդից կարող ենք օգտագործել էլի նույն ձև։ Այսինքն հիմնականում այդ ու ամենակարևորը այստեղ հենց wrapping-ն էր։ Հետո մի հատ նորից գնանք կոդը։ Հա։ Այստեղ տիպերի համար այդ արդեն խոսեցինք, PyString from string, PyByteArray եւ այլն, այստեղ մի քանի կա, կա նաև PyTuple, եթե C++-ից մի քանի արժեք ենք ուզում վերադարձնել, քանի որ C++-ում կարելի է հղումներով էլ բան անել, օգտվել, համ ֆունկցիան արժեք վերադարձնի, համ պարամետրեր հղումներով օգտագործելով, այստեղ կա այդ ամբողջ մի հատ հարուստ lib կա սարքած, որ լրիվ C++-ական ցանկացած տիպ կարողանում է համարժեքացնել Python-ին ու type conversion-ի խնդիրներից խուսափելու համար։ Այսքանը։ Մի հարցի հնարավորություն։ Այո, Ռուսեն։ Սենց մի հատ հարց, բանը, օրինակ PyPy կամ տենց ուրիշ Python իմպլեմենտացիաներ, խնդիր ունեմ, որ compatible չեն binary ինչ-որ տենց C++-ական native գրած կոդ ունեցող library-ների հետ, compatibility-ի խնդիր ունեմ։ Ու ոնց որ արդյոք հնարավոր չի ինչ-որ շին գրել, ինչ-որ մի բան գրել, որ ավտոմատ կապի C-ական, C Python-ի API-ը մնացած իմպլեմենտացիայի API-ների հետ։ Ճիշտ ասած չեմ փորձել ու ոչ էլ ինչ որտեղ կարդացել եմ, ինձ պետք եկած սկոպում չի հանդիպել էլի, այն չեմ արել, բայց Էս սա C-ական API-ի մեջ ինչ-որ ախորժակներ կան, որի պատճառով հնարավոր չի տեղափոխել ինչ-որ բան։ Չէ, ինձ թվում է չէ։ Նախ էս միակ տարբերակը չի, որով կարելի է C++-ի կոդը կանչել Python-ից, մեր երկու ուրիշ տարբերակները կան, Swig-ով եւ այլն։ Ինձ թվում է գոնե մեկում, որ հաստատ այդ խնդիրը անպայման լուծած կլինեն։ Հա, որովհետև CFFI-ում բանը, մեր խնդիրը լուծած է, ես ուզում եմ հասկանալ ուրիշն է։ Որ ուրեմն որ CFFI-ում լուծված է, բայց այդտեղ լուծված չի։ պետք չէ, չեմ հանդիպել, համար սխալ բան չասեմ, էլի։ Ուրեմն ինչի մասին ենք մենք այսօր խոսալու։ Թեմա լինելու է Ansible like a charm, նպատակը այսօրվա workshop, պրեզենտացիա, կիսա live coding երևույթի։ Ուրեմն ես արդեն մի քանի տարի է տենց առաքելություն եմ իմ վրա դրել, որ պետք է հանենք այն մանուալ գործը, էլի, որ մարդիկ շատ են սիրում անել։ Միշտ հանդիպում եմ, ագին դեպքեր են եղել, հանդիպում եմ կամպանիաներում սիտուացիա, որ հրաշալի գրած կոդ է, ֆանտաստիկ application է, այդ ինչ որ միտեղ պետք է աշխատի, չէ՞։ Պետք է աշխատի։ Գնում ենք ինչ որ մեկին հարցնում ես, սա կարաս deploy անես կամ որտեղ նա սերվերի վրա դնենք, էլի աշխատի։ Հա, մեկից մեկ անեմ, գնում է լավ experienced մարդ է, 45 րոպե ծախսում է, մի հատ սերվերի վրա օրինակ բարձրացրեց այդ դա։ Լավ, իսկ հիմա 2 հատի, 3 հատի խնդիր ունենք լուծելու։ Մանուալ գործ է անում, ինչը բնականաբար պետք է ավտոմատացվի։ Մենք այսօր ավտոմատացման մասին ենք խոսալու, Ansible-ը ինքը IT automation tool-ը, ոնց որ ինքը իրան է նկարագրում, այսինքն ինքը ավտոմատացնում է ձեր բոլոր հնարավոր գործողությունները, որը դուք սովոր եք անել կամ շատ լավ է որ սովոր չեք անել ձեռքով, հա։ Կլինի դա server setup, provisioning, deployment, ինչ ուզեք, ինչը որ վերաբերվում է մեքենայի մանիպուլյացիաներին, հա։ Ուրեմն, ես իրականում այս սլայդը պետք է փոխեի, որ ասեի ինչ է Ansible-ը, ես ասեցի ինչ է Ansible-ը, սենց շատ բան մինիմալիստական, կոնստրուկտիվ մինիմալիզմ է սլայդերից մեջ, ինչու օգտագործել Ansible։ Կան շատ լավ ալտերնատիվաներ, կա SaltStack, կա Chef, կա, ասենք Puppet եւ այլն եւ այլն։ Ansible-ը ես անձամբ նախընտրում եմ ու պրոպագանդա եմ անում այն պատճառով, որ ունի ֆանտաստիկ community։ Այսինքն միշտ up to date է, ունի շատ լավ package-ներ գցած, ասենք իրանք իրանց կողմից տրամադրում են համարյա ամեն ինչի համար package, ինչ որ դուք կուզեք, բայց օրինակ արտակարգ դեպք է Redis-ի դեպքը իրանք չեն տրամադրում, Redis-ը community based package է, որը որ տրամադրված է։ Community-ն շատ շատ responsive է, իրանք միշտ ժամանակի ցենց ժամանակի հետ համընթաց են շարժվում։ Այս խիա փոխվե when ես սլայդերից լավ չեմ։ Իսկ երբ է պետք օգտագործել Ansible-ը։ Բնականաբար կարա հարց առաջանա, բայց օրինակ մենք ուզում ենք օգտագործենք Docker, Kubernetes-ով կամ Swarm-ով եւ այլն եւ այլն նման տիպ բաներ, դա արտակարգ տարբերակ է, ոչ մի հակառակ ինչ-որ բան դրա նկատմամբ, բայց Ansible-ը ինքը շատ անգամ օգտակար է օգտագործել ոչ գիգանտ ինֆրաստրուկտուրաների համար, որտեղ որ ձեզ պետք է արագ լուծել հարց ավտոմատացված կարգով եւ վերջ։ Մյուս սլայդը thank you-ն է, հուսով եմ դրան չեմ փոխի ես հիմա։ Ես մտածում եի անեինք live coding, բայց քանի որ մենք ունենք ժամանակի սահմանափակում, ես ինչ եմ արել, շատ խելոք բան եմ արել։ Ուրեմն, Django-ը, Django-ի համար շատ մարդ ձեռ չբարձրացրեց։ Մենք, մի վայրկյան, ես այդտեղ լավ բան եմ ուզում փորձել, presentation mode մտնենք, որ ինքը նորմալ երևա ձեզ։ Presentation mode։ Սա deployment-ն է, մենք սրան դեռ չենք անդրադառնա, մենք կանդրադառնանք, ուրեմն, հիմա էլ սկսեց վատ երևալ։ Այս է։ Ուրեմն, մենք աշխատելու ենք մի հատ փոքրիկ Django application-ի հետ, որը որ իր ամենահասարակ setup-ն է, սենց նորմալ երևում է կոդ, բան, հա։ Ոչ մի հատուկ ինչ-որ բան չկա, բացի նրանից, որ ես այս project-ի կոնֆիգուրացիայի համար օգտագործել եմ .env, պատճառը կբարձաբանեմ, սա ավտոմատացման քայլերից մեկը բացատրելու համար է։ .env ֆայլը ուղղակի օգտագործել եմ environment variable-ները պահելու համար, նու որպես կոնֆիգուրացիա, ու ստեղ settings ֆայլերի մեջ ես կոնֆիգուրացիաներին դիմում եմ OS environment get, վերջ։ Ավել ինչ-որ հատուկ բան չկա այս application-ում, primitive Django application, նույնիսկ իր startup screen-ը չեմ փոխել։ Այստեղ արդեն մենք տեսնում ենք Ansible-ը։ Ուրեմն, Ansible-ը ինքը թույլ է տալիս ցանկացած հրաման, որը որ ավտոմատացման համար է, կատարել command line-ից, այսինքն գրել ինչ որ, չգիտեմ, գնա եւ ինչը setup արա, բայց ամեն անգամ ամեն փոքրիկ օպերացիայի համար դա անելը բավականին երկար է։ Դրա պատճառով մենք ունենք ստեղ շատ հարմար բան, որը կոչվում է playbook.yaml։ Իր կոնֆիգուրացիա միջոց YAML-ի մեջ է պահվում, լսել եմ, որ ուրիշ տարբերակ էլ կա, բայց խորհուրդ չէի տա, արտակարգ աշխատում է։ Այս մենք սկսելու ենք հետևյալ պրինցիպով, ես ունեմ commit-ներ, մենք հերթով կգնանք ամեն commit-ի վրա, checkout կլինենք ու կտեսնենք, թե որ քայլում ինչն ենք ավտոմատացնում ու վերջնական ռեզուլտատը։ Նախ մինչև մեր պրեզենտացիային անցնելը ու workshop-ին եւ այլն եւ այլն, մենք real life ենք աշխատելու, այսինքն ստեղծում ենք DigitalOcean-ի droplet ու իրա վրա վերջում ստանալու ենք աշխատող Django application, հա։ Ես մի քիչ սենց, հա, խացա կապ չունի, 1 կամ 2 ժամով ենք, ինչ 2 ժամ 45 րոպե։ Միակ նախապայմանը, որպեսզի դուք կարողանաք Ansible-ը օգտագործեք ձեր սերվերների հետ, ունենաք SSH access։ Ես DigitalOcean-ում հենց հիմա դա ավելացնում եմ, droplet-ի անունը դնենք Ansible deploy, հա, օրինակ։ Create։ Քանի դեռ սա create-ա լինում, մենք ունենք ստեղ terminal, հրաշալի գործիք։ Հա, ավել։ Ավել։ Ոնց է։ Երևում է բոլորին։ Սուպեր։ Մեր droplet-ը create եղավ։ Մեզ հիմա հարկավոր է իր IP-ն, հա։ Ну, նախ, քան որպեսզի դուք տեսնեք, մենք ունենք SSH access։ Մենք ունենք SSH access։ Մենք ունենք SSH access։ Ժամանակ կտևի։ Всё։ Մենք մեքենայի մեջ ենք, իմացանք, որ մենք ունենք այս tab-ը ես բաց կպահեմ, ստեղ մենք ընթացքում կստուգենք։ Հիմա ինքը աբսոլյուտը մաքուր Ubuntu է, ոչ մի ինչ որ quick droplet-ներ, ոչ մի բան չկա, one click droplet-ներ չկան, ինքը աբսոլյուտը մաքուր է։ Նույն բանը ստեղ անեմ, որ երևա, որովհետև մենք հեսա սկսելու ենք արդեն իր հրամանները կատարել։ Ուրեմն, հիմա այս YAML-ի մեջ ոչ մի բան չկա, մենք պրոստ նախապես իրան ասում ենք, որ ինքը բոլոր հոսթերին այս պահին, բոլոր հոսթերի հետ աշխատելու, չնայած մենք կառանձնացնենք environment ընթացքում, մի հատ production environment մեր համար կսահմանենք։ Become yes-ը այս ամբողջ մասը կարդակել կարելի է հասկանալ, become Ansible-ի աշխարհում նշանակում է արդյոք դու դառնում ես sudo user թե չէ։ Gather facts-ը սա ինքը ոնց որ ունի logging համակարգ եւ վերջնական ինֆորմացիա տրամադրում, այս պահին մեզ հարկավոր չի, դաժե կարելի ջնջեի, բայց չգիտեմ, խել թե թողել։ Եթե ես հիմա այս script-ը run անեմ, run ենք անում հետեւյալ կերպ, Ansible playbook, հեսա ջնջեմ։ Հա, ու կարևոր բան, մեզ IP-ն է պետք տալ, IP-ն ես տեղից կվերցնեմ։ Սերվերի IP-ն ես կդնեմ այստեղ, hosts ini ֆայլում։ Այստեղ մենք specify ենք անում, թե մենք որ host-ի հետ ենք աշխատելու, այս սերվերի IP-ն է, ուրիշ ոչինչ։ Հիմա եթե ես run անեմ այս playbook-ը, ոչ մի բան տեղի չունեցավ, որովհետև ես դեռ ոչ մի task չեմ սահմանել։ Ansible-ի աշխարհում ցանկացած ավտոմատացման task կոչվում է task։ Սենց։ Առաջի commit-ը checkout լինենք, ես ստեղ ինչ եմ արել։ Մեր մոտ ստեղ արդեն playbook YAML-ի մեջ հայտնվել է, չհասկացանք, ներողություն, ներկան, էս ինչ եղավ։ Ա, չէ, չէ, սպասի, մի tab-ը չեմ գտնում պրոստը։ Իհարկե, պրոբլեմ չի, պրոբլեմ չի։ Ա, լավ, smart check-ը։ Ստեղ իմն է հարկավոր։ Հիմա կներեք էլ ես։ Ա, օքեյ։ Ես չէի հասկացել դու ինչ նկատի ունես։ I'm the revert։ Ա, ուրեմն, pre-task-երը դրանք այն task-երն են, որոնք կատարվում են հիմնականում արդեն define արած գլխավոր task-երից առաջ։ Այս ես հեսա կբացատրեմ հերթով։ Ուրեմն նախ task-ի ֆորմատը, հա, ձեզ բացատրեմ։ YAML ֆորմատը ամեն task-ը սենց ինչ-որ բլոկի տեսքով է ներկայացված, ինքը ունի անուն, անունը ձեր ուզած տողն է։ Օրինակ, այս դեպքում ես տեղից սկսեմ, որ դուք հասկանաք task-ի ֆորմատը, հա։ Ես ասել եմ, որ այս task-ի անունը aptitude-ի, ասենք, cache-ը update անելն է։ Become true նշանակում է ես ուզում եմ դառնամ sudo user։ Իսկ այ այս մասում, որ ասենք գրած է apt, սա նշանակում է, որ մենք օգտագործում ենք Ansible-ի aptitude մոդուլը, որը ունի պարամետրեր։ Արդյոք update անեմ cache-ը, այո, valid time-ը ինչքան է 3600, արդյոք force անեմ, հա, որովհետև Ansible-ը շատ անգամ հարցերի դեպքում ասում են, պրոստը թող ես force-ով անեմ, դե քանի որ մենք ընդամենը aptitude-ի cache-ն ենք update անում, ստեղ ոչ մի վտանգավոր բան չկա։ Նախորդը հիմա ավելի հասկանալի կլինի, name-ը պարզ է արդեն, բայց ստեղ օրինակ մենք արդեն raw command ենք execute անում, սա հատուկ եմ սենց գրել, Ubuntu 16.04-ի վրա կար խնդիր, որտեղ որ Ansible-ը բարդ էր աշխատում առանց Python minimal-ի։ Այդ դեպքում Python minimal ենք օգտագործում, սա հիմա իրականում հարկավոր չի, բայց մենք կաշխատացնենք իրան, ոչինչ չի փոխի։ Մենք հիմա անելու ենք Ubuntu 18.04-ի վրա։ Ստեղ upgrade ենք անում install արած package-ները, նույն ձև օգտագործում ենք aptitude package-ը, արդեն ստեղ իրան տալիս ենք ուրիշ պարամետրեր, այսինքն task-ը ըստ պարամետրի կատարում է տարբեր բաներ, հա։ Ինչպես բա force-ը էլի պետք է։ Ստեղ էլի aptitude մոդելն է, package-ն է, բայց ինչ հետաքրքիր բան, ուրեմն մենք ուզում ենք ինչ-որ tool-եր install անենք, ես zip unzip-ն եմ ընտրել, ամենաանշառ գործիքներն են, հա։ Որպեսզի երկու հատ առանձին task չսարքեմ, միտեղ գրեմ install zip, install unzip, ես սարքում մի հատ task, ստեղ, որ տեսնեք item, սա Jinja template է, Jinja լեզվով է աշխատում, այսինքն այս with items-ում դուք ինչ կոլեկցիա որ տաք, կարաք iterate անեք իրա վրա ու այս item-ը գործածեք ձեր task-ում պետք եղած օպերացիաների համար, հա։ Հիմա առայժմ ոչ մի բան չի փոխվել, եկեք նորից run անենք այս հրաշքը։ Մենք այս task-ը մի քիչ դանդաղ է գնում, բայց ընթացքում ես բացատրեմ, հա, ինչ է տեղի ունենում։ Ուրեմն ինքը նախ պահպանում է հերթականությունը, այսինքն դուք այդ խնդիրը Ansible-ում չունեք լուծելու, ինչ հերթականությամբ տվել եք, ինքը անում է։ Ես verbosity-ին ստեղ դրած չի, մենք մի քիչ հետո ուրեմն verbosity կավելացնենք, որ տենանք ամեն task-ի ընթացքում ինչա տեղի ունենում։ Ամենակարևոր առանձնահատկություններից մեկը Ansible-ի, որ ինքը by default տալիս է շատ լավ idempotency, այսինքն ինչքանի անգամ որ դուք կրկնողաբար run անեք նույն recipe-ները, իրանք ոչինչ չեն փոխվելու, քանի դեռ կոնֆիգուրացիա չի փոխվել, քանի դեռ input պարամետրերը չեն փոխվել։ Դա շատ հեշտացնում է օրինակ հենց ձեր ավտոմատացման task-երը արագացնելու համար, որովհետև ենթադրենք մյուս անգամ որ մենք սա run անենք, ինքը արդեն տեսնելու է, որ ես cache-ը չեմ ուզում update անեմ, որովհետև ես արդեն դա արել եմ, իրա idempotent լինելու պայմաններից մեկը օրինակ իրա cache valid time-ն էր, տված է 3600։ Կամ օրինակ, երբ մենք մի քիչ հետո install ենք անելու Postgres, ինքը տես մտնելու է, իրա մոդուլը մտնելու է, տեսնելու է, ես ունեմ արդեն Postgres, ես այլ ոչ ուզում ինստալյացիա անեմ, ես ունեմ user, էլ չեմ ուզում իրան create անեմ, այսինքն քայլերի քանակը քչացնելով։ Ես հիշում եմ, որ դու մինչև այդ SaltStack-ով էիր։ Հա։ Տպավորված էիր իր ֆունկցիոնալով, ինչի որոշում։ Outdated դարձան, լուրջ, շատ վատ է support-ը, ահա որ outdated են, community-ն համարյա չի աշխատում, բիզնես տեսանկյունից ձեռնտու չէր իրան շարունակել օգտագործել։ Նույնը հիմա ցավոք սրտի կատարվում է Puppet-ի հետ, մենք ունենք իրան, օգտագործում ենք ահագին, բայց տեսնենք ինչ տեղի ունեցավ, հա, ինքը run արեց task-երը, ասում է, okay, 4 հատ արել եմ, changed 2 հատ։ Այս change-ը շատ կարևոր պարամետր է, մենք մեր հիմնական նպատակն է, եթե ոչինչ չենք փոխել, այս change-ը միշտ լինի 0։ Այսինքն, հիմա օրինակ եթե ես երկրորդ անգամ սա run անեմ, ստեղ արդեն հաստատ տենց արագ չի, տեսեք, apt cache-ը արդեն ավելի արագ արեց, install package-ները, հեսա low level utility-ն եւ այլն, բոլորը կանաչ են, changed 0, այսինքն երկրորդ անգամ run-ելուց ինքը արագ կատարեց իր օպերացիաները, որովհետեւ ինքը ստուգում է արդյոք ինչ որ բան արդեն այս պայմաններին համապատասխանում է, թե չէ։ Եթե մենք ինչ որ բան փոխենք, հիմա պրոստը ժամանակը խնամөр չենք փոխի, բայց եթե zip unzip-ի տեղին մի հատ ալ ավելացնեմ, օրինակ, vim, հա, ենթադրենք չկա, vim-ն եմ ավելացնում, ինքը կտա բնականաբար changed 1 ու այս task-ի դեպքում։ Ուրեմն, հիմա եկեք checkout լինե, օպ, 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 օպ։ Հա։ Եթե ինչ-որ task ուզում եմ անեմ, Ինչ։ Ինչ-որ task անելու դեպքում ոնց է ինքը հանելու, հա, չէ, ինքը պրոստը այդտեղ, կстати, շատ արտակարգ հարց է, որովհետև ենթադրենք դու database ունես, եթե դու քո database-ի task-ը հանես, database-ը դեռ կմնա բնականաբար։ Այսինքն դու հանում ես, ավելացնում ես միանգամյա task, որ եթե database գոյություն ունի, delete արա։ Ну, քո ընտրությունն է, արդյոք դու հետո դա կպահես repo-ի մեջ, թե որպես մի հատ hotfix կգնա ու դուրս կգա, հա, բայց ինքը այնքան չի հասկանա, որ remove անի։ Ну, դա security տեսանկյունից է, էլի, արած, որ հանկարծակի ինչ-որ մեկը task չջնջի ու սիստեմը չպառկի։ Այսինքն ամեն ինչ դու պետք է ասես, որ ինքը անի։ Պատասխանեցի հարցին, ճիշտ էի հասկացել։ Չէ, խնդրեմ նորից։ Եթե task-երից մեկը, որը որ define ենք այդ YAML ֆայլը, եթե հանենք, ինքը ոնց անում, ինքը detect անելու, որ այդ task-ը արդեն չկա, Հա, cache-ից մաքրի այդ task-ը։ Հա, ու ինքը change ցույց չի տալու, որովհետև իր համար դա change տեղի չունեցել։ Ինքը նախորդ անգամ այդ task-ի համար ինչ որ պետք է կատարել է, հիմա ուրիշ բան չունի անելու։ Հա։ Ուրեմն, այո։ Եթե task-ից մեկը fail է, Ես սա failure ցույց կտամ։ Failure հաստատ լինելով workshop-ը, ոնց կարա failure չլինի։ Այդ մենք ունենանք իմիջիալոց failure-ը կնայենք այդ լավ sense verbose output-ով, որ տենանք թե ինքը ինչեր ա մեզ տալիս, ինչ կարանք օգտվենք, հա, ինչից կարանք օգտվենք։ Այս ռոլերը պետքա բացատրեմ, որտեղ ստեղ եմ ուզում fail-ը կազմակերպենք։ Ուրեմն ռոլերը դրանք փոքրիկ կոմպոնենտներ են, որտեղ որ դուք բաժանում եք ձեր task-երը։ Բնականաբար կարելի է playbook YAML-ի մեջ գրել հազարավոր տողեր, բայց դա ումա ձեռ տալիս ոչ մեկին, դա կոդը կարդացվող չի եւ այլն, զուտ էսթետիկ տեսանկյունից ու որ կոդը կարդացվող լինի։ Մենք բաժանում ենք իրան մասերի։ Դե քանի որ Django-ն Python-ով է, առաջի բանը որ պետք է անենք, որոշակի Python task-էր define անենք։ Ես այս պահին անուն դրել եմ installed required system packages, որտեղ Python pip-ից հետո ուրիշ բաներ ենք install-ել, օրինակ UVSGI մոդուլը, որ կարողանանք support անենք եւ այլն եւ այլն։ Ու global pip package-ների, օրինակ, հա, ես մի քիչ առաջ եմ ընկնում։ Նախ ստեղ այդ with items-ն եմ օգտագործել, որը որ ձեզ արդեն բացատրեցի։ Թեգերին կանդրադառնամ այսա բացատրելուց հետո։ Տեսեք, օրինակ հիմա նաև Ansible-ը իր մեջ վստրոյեն է ունի pip մոդուլ։ Իմիջիայլոց Ansible-ի web, ես մի հատ փոքրիկ օրինակ ցույց տամ էլի, ասեմ։ Ansible pip։ Ansible-ի մոդուլները շատ լավ նու, լավ են դոկումենտացիա, սիրուն չեն, բայց արտակարգ դոկումենտացիա ունեն, ասենք հենց հիմա մենք օգտագործում ենք pip մոդուլը իր բոլոր պարամետրերով, ասենք օրինակ ստեղ կա chdir, որով մենք օգտագործենք, երբ որ requirements.txt ֆայլից սկսենք ինստալյացիա անել ինչ-որ dependency արդեն virtual environment-ի մեջ, մենք կտանք, որ գնա այս folder-ը այնտեղից կարդա եւ այլն եւ այլն։ Բայց մինչեւ այդ այս task-ը ինքը պատասխան տա global scope-ում, հա, virtual environment install անելու համար եւ վերջ։ Իսկ տեղ առայժմ Python pip-ն ենք մենակ install անում։ Ես արագ եմ խոսում։ Լավ, շնորհակալություն։ Ուրեմն, հա, ես չասեցի, որ դե run ենք անում Ansible playbook գործիքի միջոցով, տալիս ենք իրան playbook YAML-ի ֆայլը ու ասում ենք այդ hosts in-ին, ֆայլն է, որի մեջ host-երն են, քանի դեռ սա run-ա լինում ու սա fail չի լինելու, ես ձեզ ասեմ, ստեղ ես կարայի գրեի all։ Դա կնշան, ես հիմա ավելի լավ չփոփոխեմ, բայց այս prod-ի տեղը ես կարայի գրեի all, այսինքն դա կնշանակեր, որ ես ամեն անգամ որ Ansible run եմ անում ու վրան ոչ մի կոնֆիգուրացիա չեմ տալի, այս host-երի վրա ինքը միշտ անցնելու է։ Ձեռնտու է, օրինակ, եթե ձեր սաղ Ansible կոնֆիգուրացիան պատասխանատու է մենակ ձեր database infrastructure-ի համար, այսինքն դուք ունեք լիքը մեքենաներ, նույն task-երը բոլոր մեքենաների համար, ասենք, ինչ-որ գործողություն պետք է անեք։ Բայց խեմ ստեղ հատուկ գրել prod, որպեսզի իմանաք, որ մենք կարենք, օրինակ, սա copy անենք, ներքևը անունը գրենք dev, մենք ունենայինք երկու environment, prod ու dev, ու ստեղ դուք կարաք տեսնեք, որ ես տվել եմ host in-ից հետո prod, այսինքն նշանակում է, որ այս task-երը run արա production environment-ի համար։ Բարի։ Տեսանք, ուրեմն ունենք changed երկու հատ, երկու task է ավելացել, երկուսն էլ կատարվել է, ոչ մի խնդիր չառաջացավ առայժմ։ Հիմա անցնենք database-ին, ու ստեղ մի քիչ հետաքրքիր բան է առաջանում։ Չհասկացա։ Չեկավ revision։ Ատաղ։ Կար, դու ինչ-որ բան էլի նկատել ես, թե չէ։ Նորմալ անենք, ուղղակի PyCharm-ը ամեն անգամ հիշում է, գնա ճիշտ ֆայլի բացել։ Պետք է որ ֆայլի բացես։ Ես revision եմ ուզում check out անեմ, խի չի անում։ Check out եղած է, ես որ ֆայլն է պետք։ checkout եղած չի, որովհետև այդ դեպքում կլիներ roller-ի մեջ database folder։ Մի վայրկյան հեսա ես փորձեմ հասկանամ։ Ես գիտեմ, տեսնում եմ, որ checkout եղած է, բայց что-то իրան լավ չի պահում։ Ահ, լավ, լավ, ես գիտեմ ինչից է։ Հեսա։ Sidebar-ս բացվել է շատ անհաջող կերպ։ Ուրեմն, roller-ի մեջ ավելացավ database role։ Playbook.retry-ը ինքը միշտ gitignore-ի մեջ պահեք, ինքը մետա ինֆորմացիա պահել տարբեր task-ի մասին, այս պահին պրոստը IP-ն է հիշել։ Սա կարելի է նույնիսկ փակել։ Ես ասացի փակել։ Լավ։ Database-ի դեպքում մենք ինչ ենք անում։ Բնականաբար install ենք անում PostgreSQL-ը։ Վերսիայի դեպ ես վերսիայի հետ ինչ-որ խնդիրներ չունեմ, կարաք բնականաբար նշեք այս պահին, որ վերսիան եք ուզում։ Հասարակ aptitude մոդելը, ոնց որ գրեք sudo apt-install ու ցանկացած ձեր package-ի անունը։ Պրինցիպը նույնն է։ Հիմա ստեղ արդեն ինչա տեղի ունենում, մենք պետք է իմանանք արդյոք database-ը գոյություն ունի թե չունի, արդյոք user-ը access ունի թե չունի։ Task-երին կարաք նայեք, ստեղ օրինակ մենք PostgreSQL DB մոդուլն ենք օգտագործել, որտեղ որ ասում ենք name-ը app DB name, հեսա կտեսնեք սա որտեղից եմ վերցնում, որտեղ with items չկա, ոչ մի բան չկա, հա։ Ուզում ենք իմանանք, որ մեր user-ը ունի access դեպի database, որտեղ օգտագործում ենք PostgreSQL user մոդուլը, unnecessary privilege-ներից ենք ուզում իրան ազատենք, որտեղ դե security հարցեր ունենք։ Բնականաբար որ ուրիշ user չկա, access ունենա, այսքանը, մենք այսքանով կստանանք, որ մենք ունենք աշխատող database եւ ոչինչ ավելին։ Բայց օրինակ ստեղ կարաք տեսնեք, որ մենք ունենք password։ Շատ լավ, password-ը որտեղից է գալիս։ Մեր մոտ ավելացել է vars folder։ Var-երը դե Ansible-ի աշխարհում էլի YAML կոնֆիգուրացիա, դուք իրա մեջ նշում եք ձեր կոնֆիգուրացիան YAML ֆորմատով։ Խնդիր չի, որ մենք այս պահին սա պահում ենք բաց տեսքով, մենք անդրադառնալու ենք ձեր sensitive information-ը encrypt անելու մասին, ամենավերջում դա մենք կքննարկենք, հա։ Բայց այս պահին playbook YAML-ում մենք ամենավերևը ավելացրել ենք var files, մենք նշել ենք, որ այս YAML-ից կարդա variable-ները եւ վերջ։ Այսուհետ մենք ցանկացած մեր Python role-ի մեջ, Ansible ներողություն role-ի մեջ կարանք օգտագործենք այս variable-ը եւ վերջ։ Շատ հանգիստ աշխատում է։ Ստուգում ենք։ Իմիջիայլոց նախքան անելը ես ձեզ մի հատ բան ասեմ, թեգերին չանդրադարձա։ Բնականաբար շատ դեպքեր է լինում, երբ որ դուք չեք ուզում բոլոր task-երը run անեք, ուզում եք ինչ-որ մի հատ համախումբ իրանցից վերցնեք ու run անեք։ Այդ դեպքում առաջ են գալիս թեգերը։ Մեր դեպքում ամենահարմարը այն է լինելու, որ մենք ունենանք երկու ձև run անելու մեր application-ը։ Մեկը runner-ը ամբողջությամբ։ Server setup արա, կոդը checkout արա, UVSJ setup արա, Nginx լելա տապալա։ Բայց նաև կա մի ուրիշ case, որ դու ընդամենը ուզում ես քո կոդը deploy անես։ Այսինքն ընդամենը քաշի կոդը ու restart արա մեր սերվերն, հա, ենթադրենք այդ երկու գործողությունը։ Մենք այդ դեպքում մեր role-ի task-երը կթեգավորենք որպես deployment կամ deploy ու run կանենք մենակ deploy-ի համար task-երը։ Դա ես ցույց կտամ, երբ որ մենք հասնենք deploy step-ին։ Ինչի համար ենք անում նաև արագություն։ Չեք ուզում, որ ամեն ձեր build ֆազայի ընթացքում երկար գործողություններ տեղի ունենա։ Հետ են գալիս տեղ changed 5, okay 11։ Ես դեռ չեմ գնում ստեղ, որովհետև եկեք վստահենք Ansible-ին։ Ինքը ասում արել եմ, ուրեմն արել է։ Վերջում կտեսնենք աշխատող Django application, ուրեմն ճիշտ էր ասում։ В принципе, որովհետև իրականում մենք ստեղ տեսեք, вообще ոչ մի բան չենք արել, բայց այս պահին օրինակ մենք արդեն ունենք, լավ, ես ասեմ, PSQL. Role root does not exist նշանակում է PSQL-ի install եղել է։ Մեր user-ի անունը դեռ ուրիշ էր, py Yerevan էր, բայց ինքը եղել է։ Ես բան չեմ արել։ Никакого обмана, только ловкость рук։ Հա, հարցեր։ Լավ։ Սուպեր։ Ուրեմն, checkout revision։ Օ, էս իմ ամենասիրած պահերից մեկն է։ Deployment-ը։ Ուրեմն, նույն ձև task-երով եկեք առաջ գնանք, ստեղ մենք կառնչվենք, ստեղ էր, չէ, մենք Nginx-ի ժամանակ կառնչվենք, բայց project directory ենք սարքում մեր var-երի մեջ, հիմա արդեն ավելացել է app secret key, շատ նորմալ է, root dir ու ես սա ցուցադրելու համար, ինչպես ասացի, Jinja, այսինքն կարող եք root dir-ը մի անգամ սահմանել եմ, հետո virtual environment directory-ն եմ տվել, ընդամենը /venv, log directory-ն, run directory-ն, սա այն folder-ներն են, որոնք որ մեզ պետք են application-ը run անելու համար։ Իմիջիայլոց, եթե կան ոչ Python մարդիկ, Սա լրիվ նույն ձև աշխատում է, ցանկ Node.js լինի, PHP լինի, ինչ ուզում է լինի, ձեր գործը սերվերը setup անելն է ու տեղ հասցնելը ամեն ինչ, հա։ Սա ունեցանք, եկեք deployment-ով նայենք, հա։ Մենք ասում ենք, այս become true-ն համարյա միշտ մարդիկ դնում են true, դե root-ով ենք այս պահին կպել, բայց ամեն դեպքում մեկը դնում են։ Specific case-էր կա, ցավոք չեմ կարող այսօր 45 րոպենը slot ունեմ, ավել իմիջիալս շատ եմ խոսում, հա։ Ձև, հա։ Վերջը, path-ն ենք տալիս, հա, ունենք file module։ File module-ը ինքը տարբեր բաներ պատասխանատու, ինքը կարա copy անի file-ը, folder create անի եւ այլն եւ այլն։ Ստեղ կարևորը այնա, թե մենք ինչ input պարամետր կտանք։ Այս պահին մենք իրան տվել ենք path-ը folder-ի, տվել ենք, որ ինքը directory է, owner-ը www-data, որովհետեւ դե Nginx ասա մի քիչ հետո գալու, ինչու ոչ։ Records true, այս այն դեպքում, եթե օրինակ www directory-ն by default չկա Ubuntu-ում, այսինքն մեզ պետք է www/app երկու directory-ը, recursive ենք տվել, որ ինքը այդ երկուսն է միանգամից սարքի։ Checkout ենք անում git repository-ին, իմիջիայլոց բոլոր կոդերը արդեն PyYerevan-ի GitHub organization-ում են, deployment-ը իր բոլոր commit-ներով է եկել, սա նորմալ է, իսկ սա ընդամենը երկու հատ commit ունեմ, readme եմ վերջում ավելացրել initial commit-ից հետո։ Էսա application-ն է, որ deploy արեցինք, եթե չի երևում, հեսա ինքը։ Հիմա մենք որտեղ էինք։ Հա, deployment-ը։ Checkout եղանք git repository-ից, կոդը նորմալ երևում է, թե փոքր է, մեծ է, ասեք էլի անպայման։ Log directory ենք ստեղծում, ինչպես ստեղ, հա, կարենք տեղերը փոխենք, run directory-ն ենք ստեղծում, pip dependency-ները, ուրեմն։ Էլի pip մոդուլով, որով որ մենք մի քիչ առաջ setup արեցինք մեր global dependency-ները, հիմա ասում ենք, որ դու արդեն աշխատում ես virtual environment-ում։ Մոդուլի input պարամետրա, որ փոխում է ամեն ինչ իրականում։ Որ մենք տալիս ենք, որ virtual environment-ի version-ը 3.6 է, այսինքն ինքը այս ընթացքում կստեղծի virtual environment, երկրորդ անգամ չի ստեղծի, քանի որ Ansible-ը շատ խելացի է։ Տալիս ենք requirement.txt ֆայլի անունը, իմիջիայլոց թե մարդիկ կան, որ pip env են սիրում, էլի շատ լավ support ունի։ No problem։ Chdir ուզում է, չնայած տարօրինակ է, որովհետև մենք հիմնականում իրան տալիս ենք full path-ը, բայց ուզում է, չգիտեմ ինչի, ինչ պատճառներ ունի։ Ու tag-ը, նայեք, բոլոր տեղը ես tag-ը դրել եմ deploy, որովհետև մենք մի քիչ հետո ամբողջ run-ից հետո կարանք ինչ-որ բան փոփոխենք, ու ընդամենը deploy tag-ով run անենք, ինքը շատ մի 5-6 անգամ ավելի արագ կանի, որովհետև մնացած բոլոր step-երը բաց կթողի։ Ահա։ Մենք ունենք այս .env ֆայլը, ստեղ մի հատ շատ հետաքրքիր բան ենք մենք հիմա անելու։ Ուրեմն, այս ներքևից սկսեմ, հա, ուրեմն մեզ պետք է .env ֆայլը copy անել։ Շատ լավ, բայց մենք ստեղ օգտագործում ենք command, հատուկ եմ արել, որ command երբ որ դու օգտագործում ես, ինքը արդեն Ansible-ի շրջանակներից դուրս է գալիս, ինքը դառնում է հասարակ կամանդա console-ի։ Ու իրան քանի անգամ run անես, մենք ստեղ մեր application մեջ ունենք env.dist, այսինքն իրա առանց լցված պարամետրերի ֆայլը, հա։ Ինքը ամեն անգամ copy անելու, բայց մեզ պետք է որ ընդամենը մի անգամ անի։ Եթե առաջի անգամ արեց ու արդեն գոյություն ունի, ինչու երկրորդ անգամ անել։ Ստուգում ենք sense, ուրեմն վերցնում ենք Ansible-ի stat մոդուլը, stat-ը գիտեք, սա Unix-ական բան է, թեմա է, ինքը ստուգում է այս path-ում եղած ֆայլի գոյությունը։ Բայց իր output-ը կարող լինի true կամ false։ Ոնց էս սրա output-ը օգտագործենք ներքևի task-ում։ Դրա համար Ansible-ում գոյություն ունի register component, ներողություն, register mass, հա, task-ի, անունն ենք ընդամենը տալիս, թե ինքը ինչ variable-ի մեջ պահի այս մեր stat-ի ռեզուլտատը։ Stat-ի ռեզուլտատը առաջի անգամ լինելու է false, երկրորդ անգամ բնականաբար լինելու է copy-ից հետո true։ Ու արդեն այս task-ը run ենք անում միայն եւ միայն այն ժամանակ, ինքը արդեն ինքն է որոշում run անի, when այս .env stat-ը, հեսա մենք այդ verbosity-ին որ ավելացնենք, կտեսնեք, այս stat-ը ինքը իրականում dictionary է, որը պարունակում է տարբեր պարամետրեր, stat.exists հավասար է false։ Արա մենակ այն ժամանակ, երբ որ այս ֆայլը գոյություն չունի։ Ահա։ Ու վերցնում ենք մեր .env ֆայլը, ստեղ կա line in file մոդուլ Ansible-ում, որը որ գտնում է քո ուզած regexp-ով քո ուզած line-ի մեջ փոփոխություն է, հա, կատարում։ Ներողություն։ Հիմա ստեղ ասել ենք, որ քո destination ֆայլը դա .env-ն է, regexp-ը մենք հեսա կկարդանք այս կոլեկցիայից, արդեն որ տեսնեք, կարա գուշակեք, հա, որ մենք regex-ը տալիս ենք, որ app secret key-ն հավասար է եսիմինչ, իսկ line-ը փոխում է app secret key-ն հավասար է արդեն մեր var-երի մեջից կարդացած պարամետրով։ Ու դե բնականաբար line-ը տալիս ենք այս line-ը։ Այսինքն ինքը իրականում այս regexp-ը ու line-ը պետքա լիներ նշած, հա, ասենք մենք կարանք ստեղ գրենք ինչ-որ app secret key, բայց մենք դա չենք անում, որովհետև բնականաբար մի հատ task-ի շրջանակում ուզում ենք մի քանի հաս լուծենք, որոնք որ նույն բանն են անում։ Execute ենք անում migration-ները, բնականաբար էլի կարանք օգտագործում ենք register մեթոդը, ատրիբուտը, հա։ Մեզ migration-ները պետք է run անել մենակ, չէ, ստեղ ուրիշ մոմենտ է, ներողություն։ Migration-ները ինչքան մենք run անենք, Django-ն մեզ տալու է output։ Եղել է կամ migration-ներ չունեմ, որ execute անեմ։ Երկու դեպքում էլ Ansible ստանում է ինչ-որ տեքստային output, տեսնում ինչ-որ բան change է եղել։ Այսինքն ինքը zero չի ստանում։ Իր համար դա change է արդեն։ Ոնց մենք ինքներս մեր համար հասկանանք ու գրանցենք, որ migration-ները երկրորդ անգամ run անելուց change տեղի չի ունեցել։ Վերցնում ենք, register ենք անում սրա output-ը, command-ի output-ը, ու ասում ենք changed when, changed when-ը դա Ansible-ին ասում ես այ այս դեպքում ինքը change է եղել։ Ու Python մարդիկ եք, հասկանում եք, result-ի standard out-ը is not, search ենք անում Jinja-ի, no migrations to apply։ Եթե ինքը սա գտավ, ասել է, որ ես change չեմ տեսել, որովհետև այս output-ն է գալիս։ Նույն բանը static ֆայլերի դեպքում, նույն ձև գրանցում ենք իր result-ը ու էս էլ static ֆայլերի result-ի բանն է, output-ն է։ Եկեք run անենք։ Իհարկե։ Հա։ Նորից կն։ Հա։ Նոր variable ավելացնելու է, որովհետև մենք copy-ի համար ունենք այ այս task-ը, իսկ prepare.env ֆայլի համար ունենք այս task-ը, որը որ արդեն copy եղած .env ֆայլի մեջ գտնում է regexp-երով ձեր ուզած տողերը ու իրան value է տալիս։ Այսինքն մենք հեսա կարանք մի քիչ հետո էքսպերիմենտ անենք, օրինակ դնենք նոր value, ինքը run կանենք, ինքը կտա changed false, որովհետև երկրորդ անգամ run կանենք, հետո կարանք երրորդ անգամ run անենք նոր պարամետրով, ինքը կունենա արդեն changed մի հատ տողի միջայլոց։ Կստացի ստեղ հեսա output-ի համար, տեսնեք միանգամից կարող է նաև հարցի պատասխան լինի ինչ որտեղ։ Կստացի ստեղ հեսա ինքը տալու է failure։ Այդ ուրեմն հա, այդ իմ բաց թողումն ա եղել, այսօր առաջի run-ից հետո տեսա, fail-ա լինելու UVSGI requirements.txt-ից install անելու համար։ Ինչի, որովհետև մեզ պետքա Python UVSGI, ինչ են դրան ասում, app-ը, հա, package-ը install արած, ներողություն, ներողություն, package-ը install արած լինի, հեսա։ Ինքը UVSGI compiling-ի ժամանակ մեզ error տվեց։ Իր output-ը սենց իրականում պրոբլեմը այն է, որ շատ գեշ է, բայց ուրիշ ոչ մեկ չի կարող այս հարցը լուծի, նու, ընդհանրապես ոչ մեկ չի կարող, որովհետև ստանդարտ out-ի output է։ Մաքսիմում scroll անել, տեսնել կամ ինչ-որ սեփական tool-էր գրել, որոնք որ կարան սա handle անեն։ Նու, նաև կան tool-էր գրած, որոնք դուք կարաք integrate անեք։ Ansible ունի plugin-ներ եւ այլն։ Խորհուրդ կտամ Google-եք, պրոստը այսօր ժամանակը չի ներում այդ սաղ cover անելու, էլի։ Հիմա որպեսզի մենք կարենանք մեր deployment-ը վերջի վերջո run անենք, ես կգնամ UVSGI role-ի մեջից, պրոստը կբերեմ այս բոլոր dependency-ները, որ պրոստը ստեղ ունենանք։ Ու ինքը արդեն կարենա run լինի։ Օրինակ, կարա գուշակեք, մեզ էս պահին սա էլի է ամենաանհրաժեշտ երևույթը։ Մենք նորից ենք իրան run անում, քանի ինքը run ա լինում, մենք արդեն կարանք գնանք var, հա, app, մեր app-ը ինքը կլոն ա արել, սիրուն դրել ա, env ֆայլը, հա, env ֆայլը չի արել, որովհետև env ֆայլը install-ից հետո էր։ Իմիջիայլոց failure-ի դեպքում բոլոր մնացած task-երը չեն աշխատում, explicitly կարաք նշեք, որ աշխատի, բայց անձամբ ես խորհուրդ չեմ տա, պարզ պատճառներով էլի։ Լավ չի լինի։ Ես ժամանակի. Օ, օքեյ, ուրեմն հեսա մնացած 3 commit-ները միանգամից եմ check out անելու, բացատրելու, վերջում run անենք։ Հա, իմիջիայլոց բավական հարմար տարբերակ կա, որ դուք միշտ նայեք էս իր output-ը, Ստա բան default verbosity-ն է, օրինակ մենք ստեղ տեսանք, թե ինչն է change եղել, հա։ Ֆորմատավորված չի, բայց ընդեռնելի է Python pip database-ի համար եւ այլն եւ այլն, տենց գցել է։ Այս project directory պրոբլեմը, ուրեմն ինքը как бы կար ու պետքա որ մեզ տար changed false։ Սա այս պահին Ansible-ի մոտ գրանցված է որպես bug, idempotent, խաբսի, idempotent հետ կապ չունի, ինքը չի կարող detect անի, որ changed false է, երբ որ իր ներսում ինչ-որ բան է տեղի ունեցել։ Այսինքն մենք նոր ինչ արեցինք, մենք նոր մեջ project clone արեցինք։ Հետո կամ ինչ-որ գործողություններ ենք անում։ Ցանկացած գործողություն, որ folder-ը տեղի անում, դրանից հետո Ansible-ը դա համարում է, որ ինքը change ա եղել։ Хотя file, մենք ընդամենը file մոդուլից ուզել ենք, որ ինքը այդ folder-ը սարքի, ուրիշ ոչինչ։ Ну, հուսով եմ շուտով կդզեն, որովհետև հենց հիմա discussion-ի տակ է այդ։ Հա, օրինակ, կարող գանք ստեղ։ Որտեղ ենք։ Հա, log directory-ն սարքել է, run directory-ն սարքել է։ Venv-ը մենք մեր repo-ում, որ գամ ստեղ, հեսա application-ում, որպեսզի տեսնեք։ Virtual environment չկա։ Ինքը սարքել է ու երկրորդ անգամ էլ չի սարքելու։ Օ, .env ֆայլի ձեր որ ասում եք, ուրեմն ինքը task-ի մեջ մենք իհարկե տվել ենք with items, բայց իրականում այդ with items-ի ամեն մեկին, որ ինքը անդրադառնում է, ինքը իր համար տակից մի հատ առանձին task է սարքում։ Այսինքն, կոպիտ ասած, երբ որ դուք նոր էլեմենտ ավելացնեք կոնֆիգուրացիա մեջ, ինքը դա առանձին task է դիտարկելու։ Դրա համար ոչ մեկի հետ ուրիշ չի ասոցիացնելու, էլի նոր task է, ես այս փոքրիկ variable-ը ավելացրեցի .env-ի մեջ։ Գնանք .env-ն ստուգենք, ասում սկսեցինք սենց սերվերում լիքը բաներ ստուգել։ Տվել է, շատ գեղեցիկ։ Так։ Էսը ստացանք։ Հիմա մնացած քայլերը ես մի քիչ արագ առաջ կգնամ։ Nginx-ն է շատ կարևոր, ավելի լավ բացատրեմ, քան այդ պահին run անենք, հա։ Ուրեմն Nginx-ում, ուրեմն մենք հեսա կտեսնենք, ես միանգամից, հա, UVSGI թռա, հեսա իրար հետ բացատրեմ ժամանակի սղության պատճառով։ Ուրեմն, մենք Nginx-ում ունենք task-եր, բնականաբար։ Առաջինը install անել Nginx, երկրորդը, դե մենք ունենք կոնֆիգուրացիա, conf ֆայլեր իրա։ Մենք ստեղ օգտագործում ենք template մոդուլը, որը որ վերցնում է մեր ուզած template-ը, conf ֆայլը, հասարակ Nginx-ի ոչինչ որ ոչ մի զարմանալի բան։ Copy անում մեր ուզած directory-ի մեջ։ Ստեղ մենք կտեսնենք, որ source ու destination, հա։ Իմիջիայլոց սա հատուկ եմ սենց արել, որ անպայման չի, որ quote-երի մեջ գրեք։ YAML-ը, սա նորմալ է ձեր նախընտրության համար, հա։ Ու օրինակ մենք հիմա ստեղ վառերի մեջ, ներողություն, ավելացել է նոր folder կոչվում է group vars։ Group vars-ը շատ հարմար է environment կոնֆիգուրացիաներ առանձնացնելու համար։ Օրինակ, ես ստեղ ունեմ prod.yaml, ինքը ավտոմատ է հասկացվում, որովհետև group var-երը աշխատում են ըստ էս hosts ini տված գրուպայի, ու իր մեջ տվել եմ այս պահին server name, Py Yerevan 2018 Ansible, հա։ Արդեն այս server name-ը ինչպես vars.yaml-ի մեջից, նույնպես prod.yaml-ի մեջից հասնել է դառնում ամբողջ Ansible-ի շրջանակում։ Այսինքն իրան կարելի է օգտագործել մեր template-ի մեջ, էլի Jinja է, այսինքն շատ հանգիստ, app run dir-ն ենք օգտագործում, server name-ն ենք օգտագործում եւ այլն եւ այլն։ Ու մի հատ էլ կարևոր բան, Nginx-ի դեպքում, օրինակ, մենք բնականաբար ուզում ենք ինչ-որ բան update լինելուց հետո մենք restart անենք Nginx-ը։ Մենք կարանք մեր ամեն task-ի ներքևում գրենք, բայց դա կստացվի, որ մենք իրականում գծային ենք առաջ շարժում։ Այն ժամանակ, երբ որ այս restart-ը կարա պետք լինի, օրինակ, եթե Let's Encrypt եք setup անում, ձեզ պետք է առաջնահերթ իրա այն well known folder-ը setup անեք, ինքը սկսի serve անել, restart անեք Nginx-ը, հետո ինչ որ գործողություն անեք, էլի Nginx-ի նոր կոնֆիգուրացիա ավելացնեք, այսինքն երկու հատ restart պետք եղավ, գծային իմաստ չունի։ Դրա համար առաջ են գալիս handler-ները։ Handler-ը հասարակ task է, որը ունի անուն, խորհուրդ եմ տալիս գրել underscore-երով այս դեպքում։ Ինչ է ինքը անում, օգտագործում է service module-ը, անունը տալիս ենք Nginx, state-ը տալիս ենք, որ ինքը պարտադիր restart եղած լինի։ Ոնց ենք իրան օգտագործում, երբ որ կոնֆիգուրացիան ավելացնում ենք, ստեղ իհարկե անիմաստ է, որտեվ դեռ enable չենք արել, ասում ենք notify արա այս handler-ին։ Ցանկացած բան, որ մենք ասում ենք notify արա, ինքը restart է անելու։ Էս էլ թողել էի, որ սենց տեսնենք, հա։ Կարելի է նաև սենց անել։ Մենք հիմա 3 հատ կունենք, բնականաբար դուք ձեր մոտ սենց վիճակում չեք պայ, այս վերջի ռոլը ընդհանրապես կջնջեք, չեմ ջնջի, որովհետև checkout-ի ժամանակ պրոբլեմ է տալու։ Ու ամենը կաշխատի։ Հիմա անցանք Nginx role-ը ունենք, hosts in-ին ստեղ ավելացրել է git ignore-ի մեջ, որ երբ որ դուք ձեր մոտ ձեր ուզենաք փորձեք, պրոստը կլոն արեք, dist ֆայլը copy արեք, որը որ արդեն sense placeholder ունի, էլի։ Ավելի հարմար է դեմոյի բանի համար։ Ու ամենակարևորը, անցանք այս մասին, ինչը վերաբերվում է ձեր կոնֆիգուրացիան պահելու մեթոդին, հա։ Բնականաբար չենք ուզում բաց տեսքով պահենք, ուզում ենք encrypt անենք։ Ansible-ը ունի իր Vault մոդուլը, որը որ դուք կարող եք encrypt անեք ձեր ուզած տվյալները։ Ոնց է սա տեղի ունենում։ Ես գամ ստեղ։ Ուրեմն հիմա մեր մոտ ստեղ ավելացավ vars-ի մեջ vault.yaml ֆայլ։ Աբսոլյուտն անընթեռնելի, բնականաբար encrypt եղած ֆայլ է։ Բայց ես ինչ կարամ անեմ, ես նախապես արել եմ Ansible, սենց Ansible vault create ու անունն եմ տվել, այսինքն vars vault.yaml։ Ինքը ինձ ընդամենը հարցրել է password։ Ես այս ֆայլը commit եմ ալ, դրա համար երկրորդ անգամ չեմ անի, մենք կօգտագործենք ուրիշ հրաման, ինքը անում է հետևյալը, ես պրոստը readme-ից պետք է copy անեմ, երբեք չեմ հիշում։ Հա, Ansible vault edit բնականաբար։ Ես հիմա առանց սրա անեմ։ Ասում եմ, ես ուզում եմ իմ vault-ը edit անեմ, հա։ Ինքը ինձ այնց կհարցնի password։ Իմիջիայլոց readme-ի մեջ մոռացել եմ գրեմ, password-ը secret է, կավելացնեմ, բայց եթե ինչ-որ մեկը ավելի շուտ ուզենա, հանկարծ էքսպերիմենտներ անի։ Բացեց, նորմալ Vim-ով մենք կարող ենք edit անենք, որ պահին որ մենք իրան գրեցինք, save արեցինք ու quit արեցինք, ինքը նորից encrypt է լինելու ու էլի internal չի լինելու, հանգիստ կարաք դաժե ուղարկեք իրան ձեր բան, հա, GitHub կարաք ուղարկեք ռեալ, հա, չեն անում տենց բան, բայց վտանգը շատ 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 քչանում է։ Բայց ըստեղ մի հատ էլ փոքրիկ բան, ամեն անգամ չես ուզում password գրես, դրա համար կա txt ֆայլ եք սարքում, password-ը մեջը գրում եք ցանկացած անունով ու կոմանդան run եք անում սենց։ Իհարկե։ Ընդամենը տալիս եք vault password file։ Եվ վերջ։ Հիմա ինչ է տեղի ունենում, ես արդեն իմ vars-ի մեջից ջնջել եմ database-ի մասին ամբողջ ինֆորմացիան, որը որ sensitive էր։ Ստեղ folder-ները ինչ ով ինչ ուզում է թող տեսնի։ Համարյա սաղը դնում եմ բան var www-ի մեջ, բայց password-ս չէի ուզում ոչ մեկ տեսներ։ Ես եկել եմ playbook.yaml-ի մեջ ավելացրել եմ եւս մի հատ vault file ու ինքը այսուհետ կաշխատի, բայց որպեսզի սա նորմալ run լինի, իհարկե, մենք քիչ առաջ ոնց էինք run անում, այսենց։ Ես հիմա այս վերջում, ոնց որ նախկինում run անում, սրան նորից տալիս եմ vault password file, որովհետև ինքը պետք է smooth աշխատի։ Ձեր build սիստեմներում բնականաբար սա կարա կարդացվի environment variable-ներից, տարբեր կոնֆիգուրացիոն ձևեր կան, ոնց հասկացնեք, թե ինքը password-ը որտեղից կարդա։ Ուրեմն մենք հիմա vault-ում ենք, հա, այս vault-ի մասն էլ թող անի, մենք մի քանի step թռել ենք, ինչքան ունեմ ես։ Մի 5 րոպե ունեմ։ Սուպեր։ Այսինքն հիմա այս ընթացքում install անելու Nginx-ը, հեսա Nginx-ը կտենակ, կբացենք, կտեսնենք, որ ինքը ֆայլը copy արել ու պարամետրը դրել է ոնց որ կարդացել է վառերից։ UVSGI-ը, գնամ մի հատ UVSGI, որտեվ դե ինքը մեզ հարկավոր է աշխատացնել համար, այս step-ի վրով ես թռա, բայց ինքը в принципе ոչ մի ինչ որ հատուկ բան, file մոդուլով սարքում ենք իր directory-ները, որտեղ որ իր կոնֆիգուրացիաներն է լինելու, copy ենք անում, enable ենք անում, էլի բոլորը file մոդուլով ու սերվիսը, ով ծանոթ է, ու հասարակ Unix-ական, հա, ավելացնում ենք այս սերվիսը, ինչպես և իր կոնֆիգուրացիոն ֆայլը։ Այստեղ նշած այն ամենը, ինչը որ մեզ հարկավոր է մեր application-ը run անելու համար։ Հարցեր, քանի ինքը run-ը լինում, մի երկու րոպե լինելու է։ Բան բաց չան թողը, չէ՞։ Իրականում մենք այս քայլի վրա կարանք ավարտենք, որտեղ սրանք արդեն ինչ-որ aesthetic change-եր են։ Readme, make file-ը ավելացել ավելի հեշտ գործ անելու համար ու readme clean up, որովհետև readme-ի լիքը սխալ էր կար մի բան։ Ինչ ասել եք։ Ամենակայֆ բաներից մեկը, любой ցանկացած Unix based OS-ի վրա։ Մենք հիմա մեր այս task-երը հանգիստ կարանք պրոստը վերցնենք CentOS ու իր վրա run անենք։ Aptitude մոդուլը, հա, որ օգտագործեցինք, ճիշտ եմ հիշում, կնայեք, YAM էր, չէ՞, այնտեղ։ Հա, ինքը ավտոմատ հասկանալով, որ ես այս պահին CentOS-ի վրա եմ, aptitude-ը փոխելու է, yum-ը օգտագործելու ու ձեր ուզած package-ը դնելու է։ Ну, եթե package-ը available չի կոնկրետ ինչ-որ OS-ի համար, error կստանաք, բայց եթե Vim-ը կա համ Ubuntu-ում, համ CentOS-ում, ինքը Vim-ը կքաշի, կգցի անկախ OS-ից։ Ու նույն ձև database-ը եւ այլն եւ այլն, օգտագործելով OS specific կոմանդաներ ու մնացածը։ Այս ամենամեծ, ամենագեղեցիկ բաներից մեկն է, էլի։ Հա, կարելի է։ Օրինակ ես այս դեպքում հիմա ես ճիշտ ասած մի քիչ խաբեցի, որովհետև մենք ստեղ ունեինք օրինակ Python playbook-ի մեջ ունեինք Roam, սա հասարակ Ubuntu-ական կոմանդա։ Օրինակ, եթե ասենք test կոմանդան չլիներ CentOS-ի վրա, ինքը չէր աշխատի, որովհետև ես ստեղ օգտագործել եմ ենթադրենք զուտ Ubuntu-ական ինչ-որ բան, որտեղ որ այդ քո ասած հարցն առաջ գալիս, հա, OS specific մենք կգրենք, որ մենակ, չեմ, Debian սիստեմների վրա օրինակ ինքը աշխատեր եւ այլն եւ այլն ու հարցը կլուծվեր։ Ստենանք, օրինակ ստեղ ասենք մենք հիմա արդեն որպես սերվիս, հա, ես UVSGI ցույց տվեցի, UVSGI restart եղել է։ Պարզվեց install-ը արել, error չտվեց, չասեց տեն սերվիս չկա։ Գանք DigitalOcean, IP-ն copy անենք։ Եղավ Django application։ Իմ խնդրանքը էլ, ես այս պրեզենտացիա վերջում միշտ տենց խնդրանք, փորձեք իմպլեմենտ անեք, անպայման չի Ansible, անպայման չի Chef, ընտրեք ձեր գործիքները, բայց աշխատեք ձեր գործից բացառեք manual step-երը։ Դա մենակ վնաս է բերում համ բիզնեսին, համ ձեզ։ Կարճան, մենք բան ունենք, չէ, ցույց տալու, ես անջատելու եմ սա, նոր Facebook-ս բացեմ, լինկը բացեմ, նոր մոնիտորը նորից միացնեմ, ինչ կասես։ Facebook-ս եմ բացում, ես եմ, Աստված գիտի ինչ կլինի։ Հարցեր ունեք եւս։ Հա, հարցեր խնդրում եմ։ Այդ չի օգնի։ Հազար ներողություն կկրկնեք։ Հա, իհարկե, ես սա իզուր անջատեցի, հեսա ցույց տամ այդ Հա, չէ։ Host.ini ֆայլը։ Վերջ։ Ձեր ուզած IP-ները դրեք։ Հա։ Հա։ Ինքը անելու է պարալել պրոբլեմ, օրինակ, այս դեպքում, հա, նախապես իմացեք, օրինակ migration-ները։ Դա մեծ պրոբլեմ է, երբ որ անում եք պարալել, աշխատեք migration-ները առանձնացեք, որովհետև 4 հատ սերվեր միանգամից ուզում է migration run անի, ու սաղ տրակում է։ Հա, խնդրեմ։ Տղեկ, ներող էլի։ Database-ի data-ն Database-ին ինչի data-ն։ Database-ին ինչի ինչ։ Database-ի data-ն։ Հա, database-ի, որ լցնենք database մեջ որ data, կարակ օրինակ PSQL-ի հրաման օգտագործեք, հասարակ ինչ որ SQL ֆայլից import անելու համար, բայց օրինակ ես հիմա համոզված եմ Ansible import SQL file։ MySQL DB, այսինքն PostgreSQL-ի համար է կա, որը որ կտակ ինչ որ SQL ֆայլ, որից որ կարելի է import անել, հա։ Հեսա։ У нас остается совсем-совсем немного времени. Я хотел напомнить, որ մենք ունենք Telegram-ի chat, որտեղ կլինի բոլոր պրեզենտացիաները ու սլայդերը։